Շքեղ ռեստորանում մի հղի կին գալիս է, աջակցելու իր ամուսնուն վճռորոշ երեկոյի ընթացքում։ Սակայն բոլորի ներկայությամբ նրան դաժանորեն նվաստացնում է ամուսնու սիրուհին, վերջինիս մեղսակից լռության ներքո։ Ոչ ոք չէր սպասում, որ ցավի գագաթնակետին նա ուժ կգտներ իր մեջ խաղի կանոնները փոխելու համար։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին գրեք, թե որ քաղաքից եք մեզ դիտում։ Շարունակեցինք։ Խոստանում եմ, սա լինելու է լավագույն պատմությունը, որ երբել լսել եք ձեր կյանքում։ Մարինա Ավետիսյանը միշտ հավատացել է, որ իսկական սերը կարող է հաղթահարել ցանկացած փոթորիկ։ 32 տարեկանում 7 ամսական հղի, նա դեռ կառչում էր այդ համոզմունքից նույն ուժով, որով պաշտպանում էր իր փորը։ Հինգշաբթի օրվա այդ երեկոյան, երբ Երանի արը թաքնվում էր կենտրոնի վեհաշուկ շենքերի հետում, նա պատրաստվում էր մի երեկոյի, որը իր կարծիքով պետք է յուրահատուկ լիներ։ Տիգրանը, նրա ամուսինը, խնդրել էր, որ նա ներկա գտնվի Ոսկե դար ռեստորանում կայանալիք գործնական ընթրիքին, որը քաղաքի ամենահեղինակավոր վայրերից մեկն էր։ Դա կարևոր իրադարձություն էր, ասել էր նա։ Միլիոնավոր դրամների պայմանագիր էր կնքվելու, նրա ներկայությունը հիմնարար նշանակություն ուներ։ Մարինան դա ընդունեց որպես հաշտության նշան։ Վերջին շաբաթներին Տիգրանը հեռու էր, սառը, միշտ չափազանց զբաղված խոսելու համար։ Նա ամեն ինչ վերագրում էր աշխատանքային սթրեսին, ներդրողների ճնշմանը, անվերջ պարտավորություններին։ Երբեք չէր պատկերացրել, որ կարող է ավելին լինել։ Երբեք չէր ցանկացել պատկերացնել։ Հանդերձասենյակի հայելու առաջ Մարինան ուղղում էր շամպայնի գույնի մետաքսե երկար զգեստը, որն այնքան խնամքով էր ընտրել։ Այն էլեգանտ էր, զուսպ, կատարյալ առիթի համար։ Նրա ուռուցիկ փորիկն ընդգծվում էր բարակ կտորի տակ, նա ժպտաց, նրբորեն շոյելով այն։ Նրա ներսում մի կյանք էր պատրաստվում աշխարհ գալ։ Մի կյանք, որը նրա կարծիքով պետք է դառնար իրենց ամուսնությունը վերամիավորող կամուրջը։ Սկզբում Տիգրանը ոգորված էր հղիությամբ։ Խոսում էր անունների, զարդարված սենյակների, մանկական ծիծաղով լի ապագայի մասին։ Բայց ամիսների ընթացքում նա սկսեց հեռանալ։ Զրույցները դարձան ավելի կարճ։ Համբույրները ավելի հազվադեպ։ Գիշերները ավելի միայնակ։ Մարինան զգում էր նրանց միջ աճող դատարկությունը, բայց նախընտրում էր հավատալ, որ դա ընդամենը մի փուլ է։ Ի վերջո, ամուսնությունները վերելքներ ու վայրեջքներ են ունենում։ Այդպես էր միշտ ասում մայրը։ Եվ նա հավատում էր դրան։ Հավատում էր նրան։ Անձնական վարորդը ժամանեց ճիշտ երեկոյան ժամը 7-ին։ Մարինան զգուշությամբ իջավ արաբկիրում գտնվող իրենց բնակարանի 3 հարկերը, բռնելով աստիճանավանդակից, ամեն աստիճանին խորը շունչ քաշելով։ Տիգրանը տանը չէր։ Սովորականի պես շուտ էր դուրս եկել, պատճառաբանելով, որ ընթրիքից առաջ վերջին պահի հարցեր պետք է լուծի։ Մարինան չվիճեց։ Երբեք չէր վիճում։ Նա նստեց մեքենան, տեղավորվեց հետի նստատեղին, պատուհանից դիտում էր լուսավորված քաղաքը։ Խցանված պողոտաները, անվերջ լուսացույցները, շտապող հետիոտները։ Երանը երբեք չէր կանգնում։ Եվ նա, այդ լուռ մեքենայի մեջ, իրեն տարօրինակ կերպով անհամահունչ էր զգում դրսի աշխարհի հետ։ Կարծես ամեն ինչ դիտում էր հաստ ապակու միջով, հեռվից, անջատված։ Փորձեց քշել բացասական մտքերը։ Այսօր այլ կերպ էր լինելու։ Տիգրանին նա այնտեղ պետք էր։ Նա այդպես էր ասել։ Եվ Մարինան ուզում էր հավատալ, որ ամուսնու կյանքում դեռ տեղ կար իր համար։ Ոսկե դարը գտնվում էր մի հանգիստ, ծառաշատ փողոցում, թաքնված բարձր պարիսպների զուսպ դարպասների հետում։ Ռեստորան էին հաճախում երանյան էլիտան, գործարարներ, քաղաքական գործիչներ, հայտնի դեմքեր։ Դա մի վայր էր, որտեղ միլիոնավոր դրամների գործարքներ էին կնքվում ֆրանսիական գինու գավաթների բարձր խոհանոցի ուտեստների շուրջ։ Մարինան արդեն մի քանի անգամ եղել էր այնտեղ, միշտ Տիգրանի կողքին, միշտ ժպտալով այն լուսանկարներում, որոնք նա պարտադիր տեղադրում էր սոցիալական ցանցերում։ Նա կատարյալ կին էր։ Իդեալական ուղեկից։ Այն կինը, որը մնում էր հետին պլանում, մինչ նա փայլում էր առջում։ Եվ նա երբեք դեմ չէր եղել։ Կամ գոնե ձացնում էր, թե դեմ չէ։ Բայց այդ երեկո մեքենայից իջնելով տեսնելով ռեստորանի ճակատը լուսավորող ոսկեգույն լույսերը, նրա ներսում ինչ-որ բան սարսռաց։ Նախազգացում։ Վատ նշան։ Մարինան խորը շունչ քաշեց, հեռացրեց այդ միտքը, առաջ շարժվեց։
Ընդունարանի աշխատակցուհին նրան ողջունեց պրոֆեսիոնալ ժպիտով ուղեկցեց դեպի գլխավոր սրահ։ Միջավայրը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին Մարինան հիշում էր՝ բարձր առաստաղից կախված բյուրեղապակյա ջահեր, անթերի սպիտակ սփռոցներով ծածկված սեղաններ, փայլուն արծաթե սպասք, միլիմետրային ճշգրտությամբ դասավորված բյուրեղապակյա գավաթներ։ Հետին պլանում դաշնակահարը նվագում էր նուրբ, գրեթե աննկատ մեղեդի, որը խառնվում էր զրույցների զուսպ շշուկին։ Մարինան դանդաղ քայլում էր, աչքերով փնտրելով Տիգրանին։ Զգում էր որոշ հաճախորդների հայացքներն իր վրա, հետաքրքրասեր, գնահատող։ Նա քաղաքավարի ժպտաց, պահպանելով ուղիղ կեցվածքը, մի ձեռքը փորի վրա, մյուսը բռնած փոքրիկ պայուսակը։ Եվ հետո, սրահի խորքում, նա տեսավ նրան։ Տիգրանը նստած էր պատուհանի մոտ գտնվող սեղանի շուրջ, անթերի մուգ կապույտ կոստյումով, մուգ մազերը հետ սանրած, ինքնավստահ ժպիտը դեմքին։ Նա աշխուժորեն զրուցում էր երեք այլ մարդկանց հետ, երկու միջին տարիքի տղամարդ, որոնց Մարինան ճանաչեց որպես գործընկերներ, մի կին։ Մարինան կանգ առավ։ Կինը երիտասարդ էր, երի 20 անց, երկար ուղիղ մազերով, անթերի դիմահարդարմամբ, կարմիր, կիպս գեստով, որն ընդգծում էր մարմնի յուրաքանչյուր կորություն։ Նա բարձր ծիծաղում էր, մտերմաբար դիպչում Տիգրանի թին, թեքվում դեպի նա, կարծես գաղտնիքներով էին կիսվում։ Մարինան զգաց, թե ինչպես սիրտը սկսեց արագ բաբախել։ Փորձեց հանգստանալ։ Գուցե գործադիր տնօրեն էր։ Գուցե բանակցությունների մաս էր կազմում։ Գուցե պարզապես գործընկերուհի էր։ Բայց ինչ-որ բան կար այն ձի մեջ, թե ինչպես էր Տիգրանը նայում այդ կնոջը, ինչ-որ բան նրա ժպիտի, անկաշկանդ կեցվածքի, չափազանց մտերմության մեջ Մարինային ստիպեց ներքուստ դողալ։ Նա քաջություն հավաքեց քայլեց դեպի սեղանը։ Տիգրանը բարձրացրեց աչքերը, նրան տեսնելով, ժպիտը մի ակնթարթ խամրեց։ Դա արագ էր, գրեթե աննկատ, բայց Մարինան տեսավ։ Տեսավ այն զայրույթը, որն անցավ նրա դեմքով, նախքան այն կփոխարինվեր չեզոք արտահայտությամբ։ Տիգրանը դանդաղ ոտքի կանգնեց, ուղղեց բաճկոնը նրան ողջունեց այտին դրված սառը համբույրով։ Մարինա, սիրելիս, եկար։ Գործընկերները նույնպես ոտքի կանգնեցին, պաշտոնական քաղաքավարությամբ ողջունեցին Մարինային, իսկ կարմիր զգեստով կինը մնաց նստած, ամեն ինչ դիտելով խորհրդավոր ժպիտով։ Տիգրանը արագ, մեխանիկորեն ներկայացրեց նրանց։ Մարինան փորձեց ժպտալ, փորձեց բարեհամբույր լինել, բայց իրեն օտար էր զգում։ Այդ սեղանի շուրջ ինչ-որ բան այն չէր։ Ինչ-որ բան, որը նա չէր կարողանում բացահայտել, բայց որը ծանրացել էր օդում, որպես անտեսանելի սպառնալիք։ Կարմիր զգեստով կինը վերջապես ներկայացավ։ Լիլիթ։ Ներդրումային խորհրդատու։ Տիգրանի գործընկերը մի շարք նախագծերում։ Մարինան մեկնեց ձեռքը, Լիլիթը նրան ողջունեց ամուր, գրեթե ագրեսիվ սեղմումով, աչքերը հառած նրան։ Այդ հայացքում մարտահրավեր կար։ Ինչ-որ բան կար, որ Մարինան չէր հասկանում, բայց որը նրան ստիպում էր իրեն փոքր, անպատշաճ, տեղից դուրս զգալ։ Տիգրանն առաջարկեց, որ Մարինան նստի մոտակա մեկ այլ սեղանի շուրջ, քանի որ հանդիպումը դեռ ընթացքի մեջ էր, նա չէր ուզում, որ կինը ձանձրանա գործնական խոսակցություններից։ Մարինան տատանվեց։ Ուզում էր նրա կողքին մնալ։ Ուզում էր այդ պահի մասը լինել։ Բայց Տիգրանը պնդեց այն ձայնով, որը հակաճառություն չէր ընդունում, Մարինան զիջեց։ Միշտ զիջում էր։ Մատուցողը նրան ուղեկցեց դեպի մի զուսպ, ավելի հեռու սեղան, որտեղից նա կարող էր տեսնել Տիգրանին, բայց առանց նրա կողքին լինելու։ Կարծես նա իր իսկ կյանքի հանդիսատեսը լիներ։ Մարինան նարնջի հյութ պատվիրեց փորձեց շեղվել, դիտելով ռեստորանի եռուզեռը։ Բայց նրա աչքերը միշտ վերադառնում էին Տիգրանի սեղանին։ Նա ծիծաղում էր։ Զրուցում։ Ժեստեր անում։ Եվ Լիլիթը միշտ այնտեղ էր, նրա կողքին, չափազանց մոտ, չափազանց մտերիմ։ Մարինան կրծքում սեղմոտ զգաց։ Փորձում էր իրեն համոզել, որ չափազանցնում է, որ դրանք պարզապես հիմար խանդի դրսևորումներ են, որ Տիգրանը երբեք իրեն չէր դավաճանի։ Նրանք 5 տարի միասին էին։ 3 տարի ամուսնացած։ Նա հղի էր նրա երեխայով։ Նա դա չէր անի։ Չէր անի։ Բայց կասկածը, մի անգամ սերմանվելով, սկսեց աճել։ Եվ դրա հետ եկավ վախը։ Րոպեները ձգվում էին։ Մարինան զբաղվում էր հեռախոսով, պատասխանում մոր հաղորդագրություններին, ստուգում սոցիալական ցանցերը, բայց ոչինչ չէր կարողանում շեղել նրան այն ամենից, ինչ կատարվում էր այդ սեղանի շուրջ։ Տիգրանն ու Լիլիթը միասին ծիծաղում էին։
Նա դիպչում էր նրա թին։ Նա գլուխը թեքում էր, մազերը հետ գցում, նայում նրան բացահայտ հիացմունքով։ Եվ Տիգրանին, կարծես, դուր էր գալիս։ Կարծես նա այնտեղ իրեն կենդանի էր զգում այնպես, ինչպես Մարինան ամիսներ շարունակ նրան չէր տեսել։ Հենց այդ ժամանակ նա հասկացավ. դա պարզապես աշխատանք չէր։ Դա պարզապես գործընկերուհի չէր։ Ավելին կար։ Ինչ-որ բան, որ Մարինան չէր ուզում տեսնել, բայց որն այնտեղ էր, ակնհայտ, աղաղակող, անհնար անտեսել։ Հանկարծ գործընկերները ոտքի կանգնեցին։ Ողջունեցին Տիգրանին ու Լիլիթին, հրաժեշտ տվեցին ձեռքսեղմումներով դուրս եկան ռեստորանից։ Մարինան մտածեց, որ Տիգրանը կգա իր մոտ, որ վերջապես կկարողանան միասին ընթրել։ Բայց նա չեկավ։ Նա մնաց նստած Լիլիթի հետ։ Միայն երկուսով։ Եվ հենց այդ պահին Մարինան հասկացավ։ Հասկացավ, որ իրեն չէին հրավիրել Տիգրանին աջակցելու համար։ Հասկացավ, որ իր ներկայությունն այնտեղ ցանկալի չէր։ Նա խոչընդոտ էր։ Անհարմար մանրուք։ Հիշեցում մի պարտավորության մասին, որը նա ուզում էր մոռանալ։ Մարինան զգաց, թե ինչպես են արցունքները սկսում հավաքվել, բայց զսպեց դրանք։ Այնտեղ չէր լացելու։ Ոչ ոքի այդ հաճույքը չէր պատճառելու։ Նա ոտքի կանգնեց սեղանից, որոշելով հեռանալ։ Բայց նախքան մի քայլ անելը, մատուցողը մոտեցավ ասաց, որ Տիգրանը խնդրել է, որ նա սպասի, որ մի քանի րոպեից կմոտենա։ Մարինան տատանվեց, բայց նորից նստեց։ Սպասեց։ 5 րոպե։ 10, 15։ Տիգրանը չէր գալիս։ Նա նորից նայեց նրա սեղանին, տեսավ, որ նա ու Լիլիթն էլ ավելի մոտ են։ Նա բռնել էր նրա ձեռքը սեղանի վրա։ Մարինան զգաց, որ շունչը կտրվում է։ Զգաց, որ աշխարհը փլուզվում է իր շուրջը։ Բայց, այնուամենայնիվ, սպասեց։ Որովհետև դա այն էր, ինչ նա միշտ անում էր։ Սպասում էր։ Հավատում։ Ներում։ Նույնիսկ երբ չպետք է։ Հենց այդ ժամանակ Լիլիթը ոտքի կանգնեց։ Մարինան տեսավ, թե ինչպես նա քայլեց դեպի զուգարան, բայց միջանցքով գնալու փոխարեն նա փոխեց ուղղությունը։ Գալիս էր դեպի Մարինան։ Մարինայի սիրտը սկսեց արագ բաբախել։ Նա չգիտեր, ինչ սպասել։ Լիլիթը կանգնեց նրա սեղանի դիմաց, հեգնական ժպիտը շուրթերին, կարմիր գինու գավաթը ձեռքին։ Մարինա, այնպես չէ, ասաց Լիլիթը, ձայնը քաղցր, բայց թույնով լի։ Տիգրանի կինը։ Նրա ձայնը, կին բառը ձգում էր, կարծես դա կատակ լիներ։ Մարինան գլխով արեց, չիմանալով ինչ ասել։ Լիլիթը շարունակեց. Պատկերացնում եմ, թե որքան դժվար է քեզ համար, հա՞։ Տեսնել քո ամուսնուն այդքան երջանիկ ուրիշի կողքին։ Մարինան զգաց, թե ինչպես արյունը սառեց։ Ինչ էր ակնարկում այս կինը։ Լիլիթը ծիծաղեց, ցածր, դաժան ծիծաղով։ Ախ, սիրելիս, պետք չէ ձացնել։ Այստեղ բոլորը գիտեն։ Ես ու Տիգրանը 1 տարուց ավելի է միասին ենք։ Դու միակն ես, որ դեռ ձացնում ես, թե չես տեսնում։ Մարինան ուզում էր գոռալ։ Ուզում էր ոտքի կանգնել։ Ուզում էր վազելով հեռանալ այնտեղից։ Բայց մարմինը չէր ենթարկվում։ Նա քարացած մնաց, նայելով այն կնոջը, որն այդքան բնականորեն քանդում էր իր կյանքը։ Եվ հետո առանց նախազգուշացման Լիլիթը բարձրացրեց գավաթը կարմիր գինին, թափեց Մարինայի զգեստի վրա։ Մուգ հեղուկը հոսեց բաց գույնի կտորի վրայով, ներկելով կուրծքը, փորը, ազդրերը։ Մարինան շնչակտուր եղավ, բնազդաբար ձեռքերը տարավ դեպի փորը, պաշտպանելով երեխային։ Ամբողջ ռեստորանը լռեց։ Զրույցները դադարեցին։ Դաշնակահարը ձեռքերը բարձրացրեց ստեղնաշարից։ Բոլորը նայում էին։ Մարինան զգաց, թե ինչպես է դեմքն այրվում ամոթից։ Ձեռքերը դողում էին։ Նա փորձեց մաքրվել, բայց գինին արդեն ներծծվել էր զգեստի մեջ։ Արյան պես էր։ Բաց վերքի պես։ Լիլիթը ժպտաց, գոհ առաջացրած ազդեցությունից։ Վայ, ինչպիսի անզգուշություն իմ կողմից, ասաց նա, առանց զղջման նշույլի։ Մարինան աչքերով փնտրեց Տիգրանին։ Նա ոտքի էր կանգնել, բայց չէր շարժվում։ Նայում էր տեսարանին մի արտահայտությամբ, որը Մարինան չէր կարողանում վերծանել։ Դա զարմանք չէր։ Զայրույթ չէր։
Ավելի վատ բան էր։ Անտարբերություն էր։ Տիգրանը ոչինչ չարեց։ Չվազեց օգնելու նրան։ Չկշտամբեց Լիլիթին։ Պարզապես կանգնած մնաց այնտեղ, կարծես Մարինան անծանոթ լիներ։ Կարծես նա նշանակություն չունենար։ Մարինան փորձեց ոտքի կանգնել, բայց ոտքերը դավաճանեցին։ Նա հենվեց սեղանին, դժվարությամբ շնչելով։ Երեխան շարժվեց նրա ներսում, կարծես զգում էր մոր հուսահատությունը։ Մարինան մի պահ փակեց աչքերը, փորձելով ուժ հավաքել։ Երբ նորից բացեց դրանք, տեսավ, որ Լիլիթն էլ ավելի է մոտենում։ Կինը թեքվեց այնքան մոտ, որ Մարինան կարող էր զգալ թանկարժեք, սրտխառնոց առաջացնող օծանելիքի հոտը։ Կարծում ես, նա քեզ ուզում է։ Որ նրա համար կարող ես, շնջաց Լիլիթը թունոտ ձայնով։ Դու պարզապես խոչընդոտ ես, սիրելիս։ Մի պարտականություն, որը նա հոգնել է կրելուց։ Այս երեխան։ Նա երբեք չի ուզել։ Իսկ դու նրա համար անտեսանելի ես։ Բառերը Մարինային հարվածեցին ֆիզիկական հարվածների պես։ Նա զգաց, թե ինչպես են արցունքները վերջապես դուրս պրծնում, տակ-տակ գլորվելով այտերով։ Բայց նա չհեկեկաց։ Չգոռաց։ Մնաց այնտեղ, քարացած, նվաստացած, կոտրված։ Լիլիթը հեռացավ, վերադարձավ Տիգրանի սեղանին, նստեց նրա կողքին, բարձրացրեց իր գավաթը, կարծես կենաց էր խմում։ Տիգրանը միացավ նրան։ Մարինան տեսավ ամեն ինչ։ Տեսավ, թե ինչպես է իր սիրելի տղամարդը տոնում իր նվաստացումը։ Տեսավ, թե ինչպես է իր կառուցած կյանքը փլուզվում իր աչքի առաջ։ Եվ երկար ժամանակ անց առաջին անգամ Մարինան ինքն իրեն հարցրեց, թե արդյոք իսկապես ճանաչում է այն տղամարդուն, ում հետ ամուսնացած է։ Արդյոք երբեք ճանաչել է։ Մատուցողը մոտեցավ, անձեռոցիկներ առաջարկելով, բայց Մարինան հրաժարվեց։ Նա պետք է դուրս գար այնտեղից։ Պետք է շնչեր։ Պետք է հասկանար, թե ինչ է կատարվում։ Բայց երբ նորից փորձեց ոտքի կանգնել, Տիգրանը վերջապես շարժվեց։ Նա քայլեց դեպի նա։ Դանդաղ, զուսպ, կրացավ աթոռի կողքին։ Մարինա, խնդրում եմ, տեսարան մի սարքիր, ասաց նա ցածր, հրատապ ձայնով։ Դու չափազանցնում ես։ Դա դժբախտ պատահար էր։ Մարինան նրան նայեց անհավատալի հայացքով։ Պատահար։ Տիգրանը անհամբեր հոգոց հանեց։ Այո։ Լիլիթը սայթաքեց։ Դիտավորյալ չէր։ Հիմա, խնդրում եմ, գնա տուն։ Դու անհարմար դրության մեջ ես դնում բոլորին այստեղ։ Մարինան չկարողացավ պատասխանել։ Չկարողացավ ընկալել այն, ինչ լսում էր։ Տիգրանը նրան չէր պաշտպանում։ Պաշտպանում էր Լիլիթին։ Խնդրում էր, որ նա գնա։ Որ անհետանա։ Որ դադարի անհանգստություն պատճառելուց։ Մարինան զգաց, որ ինչ-որ բան կոտրվեց իր ներսում։ Ինչ-որ խորը, էական բան, որն այլս երբեք հնարավոր չէր լինի վերականգնել։ Տիգրանը ոտքի կանգնեց, ուղղեց բաճկոնը, վերադարձավ այն սեղանին, որտեղ Լիլիթը նրան սպասում էր հաղթական ժպիտով։ Մարինան մնաց այնտեղ միայնակ, գինով թրջված, ներքուստ կոտրված, մինչ ռեստորանը կամաց-կամաց վերսկսում էր իր զրույցները։ Կարծես ոչինչ տեղի չէր ունեցել։ Կարծես նա գոյություն չուներ։ Մարինան վերջապես կարողացավ ոտքի կանգնել։ Ամուր բռնեց պայուսակը, խորը շունչ քաշեց, սկսեց քայլել դեպի ելքը։ Բայց նախքան դռանը հասնելը, Լիլիթը նորից ոտքի կանգնեց։ Մարինա, սպասիր, ասաց նա այնքան բարձր, որ բոլորը լսեին։ Մարինան կանգ առավ, բայց չշրջվեց։ Լիլիթը շարունակեց. Պարզապես ուզում էի, որ մի բան իմանաս։ Ես ու Տիգրանը պլանավորում ենք մեր ապագան միասին։ Ապագա, առանց քեզ։ Այնպես որ, ինչու՞ չես հեշտացնում ամեն ինչ, ընդունում անխուսափելին։ Դու արդեն պարտվել ես։ Մարինան բռունցքները սեղմեց։ Զգաց, թե ինչպես է զայրույթը սկսում եռալ իր ներսում։ Բայց, այնուամենայնիվ, չշրջվեց։ Լիլիթին չպարկեց իրեն լիովին կոտրված տեսնելու բավականությունը։ Նա շարունակեց քայլել։ Մի քայլ։ Մյուսը։ Եվս մեկը։ Մինչ վերջապես անցավ ռեստորանի դուռը, դուրս եկավ փողոց։ Գիշերվա սառը օդը հարվածեց նրա դեմքին, նա խորը շնչեց, փորձելով զսպել լացը, որը սպառնում էր պայթել։
Մարինան նայեց իր ձեռքերին, գինուց ներկված, դողացող։ Նայեց փչացած զգեստին։ Նայեց դատարկ փողոցին, անտարբեր անցնող մեքենաներին։ Եվ իրեն լիովին միայնակ զգաց։ Ավելի միայնակ, քան երբե եղել էր իր ողջ կյանքում։ Նա մի ձեռքը տարավ փորին, շոյելով իր ներսում աճող երեխային։ «Ներիր, սիրելիս», շշնջաց նա։ «Ներիր այս ամենի համար»։ Մարինան չգիտեր, ինչ անել։ Չգիտեր, ուր գնալ։ Վարորդը գնացել էր, նա ուժ չուներ մեկ ուրիշին կանչելու։ Նա հենվեց ռեստորանի պատին, զգալով, որ ոտքերը թուլանում են։ Փակեց աչքերը, փորձելով կարգի բերել մտքերը, փորձելով հասկանալ, թե ինչպես իր կյանքն այդքան արագ փլուզվեց։ Եվ հենց այդ պահին նա մի ձայն լսեց։ Քայլերի ձայն։ Նա բացեց աչքերը, տեսավ մի կերպար, որը մոտենում էր։ Բարձրահասակ, լայնաթիկունք տղամարդ էր, մուգ կոստյումով։ Նա կանգնեց լապտերի լույսի տակ, Մարինային մի քանի վայրկյան պահանջվեց նրան ճանաչելու համար։ Երբ ճանաչեց, զգաց թեթացման ամոթի խառնուրդ։ Դավիթն էր։ Նրա ավագ եղբայրը։ Այն մարդը, որը միշտ պաշտպանել էր նրան, որը միշտ նրա կողքին էր եղել ամենադժվար պահերին։ Դավիթը նայեց նրան, Մարինան տեսավ, թե ինչպես փոխվեց նրա արտահայտությունը։ Տեսավ անհանգստությունը, զայրույթը, վճռականությունը։ Նա արագ մոտեցավ, հանեց իր բաճկոնը, գցեց քրոջ ուսերին։ Մարինա, ի՞նչ է պատահել, հարցրեց նա, ձայնը խորը, զուսպ, բայց լարվածությամբ լի։ Մարինան փորձեց պատասխանել, բայց բառերը դուրս չեկան։ Նա պարզապես մատնացույց արեց ռեստորանը, ներկված զգեստը, անդադար հոսող արցունքները։ Դավիթը հասկացավ։ Մանրամասն բացատրությունների կարիք չկար։ Նա ճանաչում էր Տիգրանին։ Երբեք չէր վստահել նրան։ Միշտ իմացել էր, որ այդ մարդն արժանի չէ իր քրոջը։ Եվ հիմա, տեսնելով Մարինային այդ վիճակում, կոտրված, նվաստացած, հղի խոցելի, Դավիթը մի զայրույթ զգաց, որը տարիներ շարունակ չէր զգացել։ Նա խորը շունչ քաշեց, իրեն զսպելով։ Ներս ենք մտնում, ասաց նա վճռական։ Մարինան գլուխը թափահարեց։ Ոչ, Դավիթ, խնդրում եմ, ես ուղղակի ուզում եմ տուն գնալ։ Բայց Դավիթը թույլտվություն չէր հարցնում։ Նա բռնեց նրա թից, նրբորեն, բայց վճռական։ Դու ինձ հետ ներս ես մտնելու։ Եվ մենք այս հարցը հիմա կլուծենք։ Մարինան դիմադրելու ուժ չուներ։ Նա թույլ տվեց, որ Դավիթն իրեն ուղեկցի դեպի ռեստորան։ Եվ երբ նրանք նորից անցան այդ դուռը, բոլոր հայացքներն ուղղվեցին նրանց։ Տիգրանը ոտքի էր կանգնել, աշխուժորեն զրուցում էր Լիլիթի հետ, երբ տեսավ Դավթին ու Մարինային։ Նրա արտահայտությունն ակնթարթորեն փոխվեց։ Ժպիտն անհետացավ։ Դեմքի գույնը գունատվեց։ Նա ճանաչում էր Դավթին։ Ճանաչում էր նրա համբավը։ Եվ գիտեր, որ այդ պահին ամեն ինչ լիովին փոխվել էր։ Դավիթը դանդաղ քայլեց դեպի սեղանը, Մարինան նրա կողքին, դեռ ծածկված նրա բաճկոնով։ Ռեստորանում բացարձակ լռություն տիրեց։ Նույնիսկ դաշնակահարը դադարեց նվագել։ Եվ երբ Դավիթը վերջապես կանգնեց Տիգրանի Լիլիթի դիմաց, նա գոռալու կարիք չուներ։ Նրա ձայնը ցածր էր, բայց մի կշիռ ուներ, որը ստիպեց շրջապատի բոլորին սարսռալ։ Այսպես ես վարվում քրոջս հետ։ Տիգրանը փորձեց ժպտալ, փորձեց բնական պահել իրեն, բայց ձայնը դողաց։ Դավիթ, ինչպիսի անակնկալ։ Չգիտեի, որ քաղաքում ես։ Դավիթը հայացքը չշեղեց։ Պատասխանիր հարցիս, Տիգրան։ Տիգրանը կուլ տվեց, նայեց Լիլիթին, հետո նորից Դավթին։ Թյուրիմացություն է եղել։ Լիլիթը սայթաքեց պատահաբար գինի թափեց Մարինայի վրա։ Ոչ մի լուրջ բան։ Դավիթը մի քայլ առաջ արեց։ Թյուրիմացություն, կրկնեց նա, ձայնն էլ ավելի ցածր, էլ ավելի վտանգավոր։ Տիգրանը գլխով արեց, բայց առանց համոզմունքի։ Դավիթն այնուհետ շրջվեց դեպի Լիլիթը։ Իսկ դու նույնպես սայթաքեցիր։ Լիլիթը կզակը բարձրացրեց, փորձելով ինքնավստահ ելալ։ Դա դժբախտ պատահար էր։ Ես արդեն ներողություն եմ խնդրել։ Դավիթը ժպտաց, բայց այդ ժպիտի մեջ ջերմություն չկար։ Դա մի ժպիտ էր, որը ստիպում էր շրջապատի մարդկանց բնազդաբար հեռանալ։ Այնուհետ Դավիթը բաճկոնի ներքին գրպանից ինչ-որ բան հանեց։ Դա փոքրիկ ֆլեշ կրիչ էր։
Նա այն բարձրացրեց բոլորի առաջ։ Գիտեք, ինչ կա այստեղ, հարցրեց նա, ուղիղ նայելով Տիգրանին ու Լիլիթին։ Երկուսն էլ գունատվեցին։ Դավիթը շարունակեց. Ձայնագրություն կա։ Ձեր երկուսի ձայնագրությունը, Տիգրան, որտեղ պլանավորում եք, թե ինչպես եք խլելու ամեն ինչ քրոջիցս, երբ երեխան ծնվի։ Ինչպես եք նրան մեկուսացնելու։ Ինչպես եք անելու, որ նա կորցնի այն ամենը, ինչ ունի։ Իր տունը, իր հաշիվները, իր արժանապատվությունը։ Ամեն ինչ փաստաթղթավորված է։ Ամեն ինչ ձայնագրված։ Եվ հիմա այս ամենը հանրային կդառնա։ Ռեստորանը պայթեց շշուկներից։ Տիգրանը փորձեց հերքել, բայց Դավիթը հնարավորություն չտվեց։ Նա շրջվեց դեպի ռեստորանի կառավարիչը, որը հեռվից հետում էր ամեն ինչին։ Դուք այստեղ անվտանգության տեսախցիկներ ունեք, այնպես չէ՞։ Կառավարիչը նյարդայնացած գլխով արեց։ Դավիթը գլխով շան արեց Մարինային։ Ուրեմն կտեսնեք, որ այն, ինչ պատահեց քրոջս հետ, ոչ մի պատահար չէր։ Դա հարձակում էր։ Եվ ես ուզում եմ, որ դուք ոստիկանություն կանչեք։ Հիմա։ Ռեստորանի կառավարիչը միայն մի ակնթարթ տատանվեց, նախքան հեռախոսը վերցնելն ու զանգահարելը։ Դավիթը մնաց անշարժ, աչքերը հառած Տիգրանին, որն այժմ սառը քրտինքի մեջ էր իր անթերի կոստյումի տակ։ Լիլիթը, նրա կողքին, փորձում էր պահպանել հանգստությունը։ Հեշտությամբ շահարկվող մեկի։ Բայց Մարինան այլս այն կինը չէր։ Այդ երեկոյի նվաստացումը ինչ-որ բան կոտրել էր նրա ներսում, բայց նա արթնացրել էր մի բան, որը քնած էր։ Ուժ։ Քաջություն։ Արժանապատվություն։ Դավիթը հպարտ ժպտաց։ Նա ամեն ինչ գիտի, Տիգրան։ Եվ հիմա բոլորը կիմանան։ Տիգրանը հուսահատ շուրջը նայեց։ Հաճախորդները նկարահանում էին։ Կառավարիչը հետում էր։ Ոստիկանությունը ճանապարհին էր։ Նրա կյանքը, ինչպես նա այն գիտեր, ավարտվում էր։ Նա մեկ անգամ փորձեց. Դավիթ, արի հանգիստ խոսենք։ Մենք քաղաքակիրթ մարդիկ ենք։ Կարող ենք լուծել սա առանց իշխանություններին ներգրավելու։ Դավիթը մի քայլ առաջ արեց, կանգնելով Տիգրանի դեմ առ դեմ։ Քաղաքակիրթ մարդիկ, կրկնեց նա։ Քաղաքակիրթ մարդիկ չեն դավաճանում իրենց հղի կանանց։ Չեն պլանավորում գողանալ նրանցից։ Եվ հաստատ թույլ չեն տալիս, որ որևէ մեկը նրանց հանրայնորեն նվաստացնի։ Հենց այդ պահին ռեստորանի դուռը բացվեց, երկու ոստիկան ներս մտան։ Կառավարիչը դիմավորեց նրանց, արագ բացատրեց իրավիճակը։ Ոստիկանները մոտեցան խմբին, գնահատելով տեսարանը։ Նրանցից մեկը, միջին տարիքի տղամարդ, որն ամեն ինչ տեսածի տեսք ուներ, նայեց Մարինային, դեռ գինով ծածկված, հետո Դավթին։ Դուք եք կանչել։ Դավիթը գլխով արեց։ Քրոջս վրա հարձակվել է այնտեղի այդ կինը, մատնացույց արեց Լիլիթին։ Անվտանգության տեսախցիկներ կան, որոնք ապացուցում են դա։ Եվ ես նա ձայնագրություն ունեմ, որը ցույց է տալիս, որ դավադրություն կա նրա ունեցվածքը գողանալու համար։ Ոստիկանը մի քանի նշում արեց, հետո շրջվեց դեպի Լիլիթը։ Տիկին, կարող եք ինձ հետ գալ, խնդրում եմ։ Լիլիթը գունատվեց։ Ես ոչինչ չեմ արել։ Դա դժբախտ պատահար էր։ Ոստիկանը չվիճեց։ Ամեն ինչ կպարզենք բաժանմունքում։ Լիլիթը նայեց Տիգրանին, սպասելով, որ նա ինչ-որ բան անի, որ պաշտպանի իրեն, որ փրկի։ Բայց Տիգրանը քարացել էր։ Նա գիտեր, որ եթե փորձի օգնել նրան, ինքը նույնպես կներգրավվի։ Եվ իր կարիերան, իր հեղինակությունը չէին կարող դիմանալ դրան։ Այնպես որ նա արեց այն, ինչ միշտ անում էր։ Ընտրեց իրեն։ Նա մի քայլ հետ արեց, Լիլիթին մենակ թողնելով։ Նա հասկացավ։ Հասկացավ, որ ինչպես Տիգրանը լքել էր Մարինային, այժմ նա լքում էր նա իրեն։ Գիտակցումը Լիլիթին հարվածեց բռունցքի պես։ Նա փորձեց խոսել, բայց ձայնը դուրս եկավ հուսահատ շշուկի պես։ Տիգրան, խնդրում եմ։ Տիգրանը հայացքը շեղեց։ Լիլիթին տարան ոստիկանները, դեռ փորձելով բողոքել, բայց ոչ ոք նրան չլսեց։ Մարինան հետում էր ամեն ինչին տարօրինակ զգացումով։ Դա ուրախություն չէր։ Վրեժխնդրություն չէր։ Դա պարզապես խորը տխրություն էր այն ամենի համար, ինչ կորսվել էր։ Մյուս ոստիկանը մոտեցավ Մարինային։ Տիկին, լավ եք։
Բժշկական օգնության կարիք ունեք։ Մարինան գլուխը թափահարեց։ Լավ եմ։ Պարզապես ուզում եմ տուն գնալ։ Ոստիկանը գլխով արեց, հետո նայեց Տիգրանին։ Իսկ դուք, պարոն։ Տիգրանը ձեռքերը բարձրացրեց պաշտպանական ժեստով։ Ես ոչինչ չեմ արել։ Ոչ ոքի վրա չեմ հարձակվել։ Ես դավադրության զոհ եմ։ Դավիթը ծիծաղեց, առանց հումորի ծիծաղով։ Զոհ։ Դո՞։ Տիգրանը նայեց նրան, փորձելով վերականգնել որոշակի վերահսկողություն իրավիճակի նկատմամբ։ Այո, զոհ։ Դու ներխուժեցիր իմ գործնական ընթրիքին անհիմն մեղադրանքներով։ Դու ունես ֆլեշ կրիչ, որը կարող է պարունակել ցանկացած բան։ Կարող է կեղծ լինել։ Կարող է մոնտաժված լինել։ Դավիթը գրպանից հանեց հեռախոսը, սկսեց ինչ-որ բան հավաքել։ Մեկ րոպեից էլ քիչ անց նա էկրանը ցույց տվեց Տիգրանին։ Սրանք քո հաղորդագրություններն են Լիլիթին։ Զրույցներ, որոնք մանրամասնում են, թե ինչպես էիք պլանավորում վերահսկողություն հաստատել Մարինայի ունեցվածքի վրա։ Ամեն ինչ հաստատված է, ամսաթվով, ժամով գտնվելու վայրով։ Տիգրանը նայեց էկրանին, զգաց, որ գետինը փախչում է իր ոտքերի տակից։ Ոստիկանը վերցրեց Դավթի հեռախոսը, զննեց հաղորդագրությունները։ Նա մի քանի նշում արեց, հետո շրջվեց դեպի Տիգրանը։ Պարոն, դուք նույնպես պետք է մեզ հետ գաք։ Տիգրանը պայթեց։ Սա ծիծաղելի է։ Ես հարգված գործարար եմ։ Դուք չեք կարող ինձ վերաբերվել որպես հանցագործի։ Ոստիկանը չշփոթվեց։ Պարոն, դուք մեղադրվում եք դավադրության խարդախության մեջ։ Կարող եք կամավոր համագործակցել, կամ մենք կարող ենք դա անել դժվար ճանապարհով։ Տիգրանը շուրջը նայեց, աջակցություն փնտրելով, բայց գտավ միայն դատապարտող հայացքներ։ Հաճախորդները, որոնք նախկինում հիանում էին նրանով, այժմ նրան նայում էին արամարանքով։ Հաջողակ գործարարը, հզոր մարդը, բացահայտվել էր որպես վախկոտ դավաճան։ Եվ բոլորը տեսել էին։ Տիգրանը խորը շունչ քաշեց, փորձելով պահպանել հանգստությունը։ Լավ։ Ես կգամ։ Բայց սա այսպես չի մնա։ Ես փաստաբաններ ունեմ։ Ես ձեզ բոլորիդ կդատեմ զրպարտության համար։ Դավիթը մի քայլ առաջ արեց, կանգնելով Տիգրանի Մարինայի միջ։ Դատի տուր։ Առաջ գնա։ Բայց դրանից առաջ դու պետք է դատավորին բացատրես, թե ինչու են այս բոլոր հաղորդագրությունները գոյություն ունենում։ Ինչու ես գումար փոխանցել։ Ինչու էիր պլանավորում քո հղի կնոջը թողնել աղքատության մեջ։ Տիգրանը չպատասխանեց։ Նա գիտեր, որ կորսված է։ Ոստիկանությունը նրան տարավ, ինչպես Լիլիթն իրենից առաջ, Տիգրանը դուրս եկավ ռեստորանից ուղեկցությամբ, մինչ տասնյակ հեռախոսներ նկարահանում էին յուրաքանչյուր վայրկյանը։ Սկանդալը լիակատար էր։ Եվ Մարինան, այն կինը, որին նա փորձել էր ոչնչացնել, դեռ կանգնած էր։ Դավիթը վերադարձավ Մարինայի կողքին, ծնկի իջավ նրա կողքին։ Ուզում ես տուն գնալ։ Մարինան գլխով արեց, հոգնած։ Դավիթն օգնեց նրան ոտքի կանգնել, ուղեկցեց դեպի ելքը։ Բայց նախքան դուրս գալը, մի տարեց կին մոտեցավ։ Նա ուներ ճերմակ մազեր, հավաքված էլեգանտ կոկոնի մեջ, բարի աչքեր։ Սիրելիս, ասաց նա Մարինային, դու շատ քաջ էիր։ Թույլ մի տուր, որ որը մեկը քեզ հակառակն ասի։ Մարինան շնորհակալություն հայտնեց գլխի շարժումով, անկարող խոսելու։ Այլ մարդիկ սկսեցին մոտենալ, աջակցության խոսքեր, թաշկինակներ, ջուր առաջարկելով։ Մի երիտասարդ աղջիկ ասաց. Ես ամեն ինչ նկարահանել եմ։ Եթե քեզ նկարները պետք լինեն որևէ բանի համար, ես քեզ կուղարկեմ։ Մարինան շնորհակալություն մրմնջաց շարունակեց քայլել։ Դավիթը նրան տարավ իր մեքենայի մոտ, միս ամենագնաց, որը կայանված էր ռեստորանի դիմաց։ Նա բացեց ուղորի դուռը, օգնեց նրան նստել։ Զգուշորեն ամրացրեց նրա անվտանգության գոտին, կարծես նա փխրուն թանկարժեք բան լիներ։ Հետո շրջանցեց մեքենան, նստեց վարորդի տեղը։ Մի քանի րոպե նրանք լուռ մնացին, լսելով միայն Երանի երթեկության հեռավոր ձայնը։ Մարինան նայում էր պատուհանից, դեռ մարսելով այն ամենը, ինչ տեղի էր ունեցել։ Դավիթը միացրեց մեքենան, բայց տեղից չշարժվեց։ Նա նայեց քրոջը։ Դու գիտեիր, որ նա քեզ դավաճանում է։ Մարինան փակեց աչքերը, արցունքները նորից հոսելով։ Կասկածում էի։
Բայց չէի ուզում հավատալ։ Կարծում էի, պարանոիկ եմ դարձել, որ դա իմ երակայության արդյունքն է։ Դավիթը հոգոց հանեց. Մարինա, դու շատ ավելին ես արժանի։ Միշտ արժանի ես եղել։ Մարինան բացեց աչքերը, նայեց եղբորը։ Իսկ երեխան։ Ինչ է լինելու իմ երեխայի հետ։ Դավիթը բռնեց նրա ձեռքը։ Քո երեխան կունենա հիանալի մայր։ Ուժեղ, քաջ մայր, որը ոչ ոքի առաջ չի խոնարհվում։ Եվ կունենա քեռի, որը միշտ կպաշտպանի նրան։ Մարինան ժպտաց արցունքների միջով. Շնորհակալ եմ, Դավիթ, այստեղ լինելու համար։ Բայց ձեռքերը տեսանելիորեն դողում էին։ Մարինան դեռ ծածկված եղբոր բաճկոնով հետում էր ամեն ինչին, կարծես թատերական ներկայացում դիտեր։ Սիրտը անկանոն բաբախում էր, վախի, թեթացման անհավատության խառնուրդ։ Նա երբեք չէր պատկերացրել, որ Դավիթը կարող է ապացույցներ ունենալ։ Երբեք չէր պատկերացրել, որ դավաճանությունն այդքան հաշվարկված, այդքան սառն էր։ Տիգրանը ոչ միայն դավաճանում էր նրան։ Նա պլանավորում էր ոչնչացնել նրան։ Ամբողջ սրահն այժմ առանց թաքցնելու հետում էր տեսարանին։ Որոշ հաճախորդներ բարձրացրել էին հեռախոսները, զգուշորեն նկարահանելով։ Մյուսները շշնջում էին իրար մեջ, ցնցված տեսածից։ Ոսկե դարը, որը հայտնի էր իր զսպվածությամբ, էլեգանտությամբ, վերածվել էր հանրային սկանդալի բեմի։ Եվ Մարինան, այն կինը, որը միշտ նախընտրում էր լռությունը, դրա կենտրոնում էր։ Դավիթս մեկ քայլ արեց դեպի Տիգրանը։ Նրա կեցվածքը հանգիստ էր, բայց ինչ-որ բան կար նրա շարժվելու ձի, հայացքի լարվածության մեջ, որը պարզ էր դարձնում, որ նա այնտեղ բանակցելու համար չէր։ Նա այնտեղ էր արդարություն հաստատելու համար։ Եվ երբ Դավիթ Ավետիսյանը որոշում էր, որ արդարություն հաստատելու ժամանակն է, ոչինչ նրան չէր ստիպում նահանջել։ Տիգրանը վերջապես գտավ իր ձայնը, բայց այն դողացող էր, հուսահատ։ Դավիթ, ես կարող եմ բացատրել։ Այս ամենը մեծ թյուրիմացություն է։ Դու ճանաչում ես քո քրոջը։ Նա միշտ էմոցիոնալ, դրամատիկ է եղել։ Դու գիտես, թե ինչպես է նա չափազանցնում ամեն ինչ։ Դավիթն անմիջապես չպատասխանեց։ Նա պարզապես նայեց Տիգրանին մի արտահայտությամբ, որը ստիպեց մյուս տղամարդուն բնազդաբար հետ քայլել։ Հետո Դավիթը խոսեց, նրա ձայնն այնքան ցածր էր, որ շշուկի էր նման, բայց յուրաքանչյուր բառ արձագանքեց լուր սրահում։ Քույրս ամենաբարի մարդն է, ում ես ճանաչում եմ։ Նա քեզ տվել է իր կյանքի 5 տարին։ Աջակցել է քեզ, երբ դու ոչինչ չունեիր։ Հավատացել է քեզ, երբ ոչ ոք այլս չէր հավատում։ Իսկ դու նրան վերաբերվեցիր որպես աղբի։ Տիգրանը բերանը բացեց բողոքելու, բայց Դավիթը ձեռքը բարձրացրեց, լռեցնելով նրան։ Եվ այս կինը քո կողքին, ասաց Դավիթը արամարանքով նայելով Լիլիթին, այս կինը գինի թափեց իմ հղի քրոջ վրա, բոլորի առաջ, դու կանգնած մնացիր։ Ոչինչ չարեցիր։ Ավելի վատ, դու խնդրեցիր, որ նա գնա։ Կարծես նա լիներ խնդիրը։ Կարծես նա լիներ մեղավորը։ Լիլիթը փորձեց միջամտել։ Դա դժբախտ պատահար էր։ Ես արդեն ասացի։ Ես սայթաքեցի։ Դավիթը նայեց նրան, նա զգաց, թե ինչպես է սարսուռն անցնում ողնաշարով։ Սայթաքեցիր, կրկնեց Դավիթը։ Ուրեմն բացատրիր ինձ, թե ինչպես է մեկը սայթաքում 2 անգամ գինի թափում մեկ ուրիշի վրա։ Լիլիթի դեմքի գույնը գունատվեց։ Տիգրանը շփոթված նայեց նրան։ 2 անգամ։ Մարինան, որը մինչ այդ լուռ էր, վերջապես խոսեց։ Նրա ձայնը թույլ էր, բայց հաստատուն։ 2-րդ անգամը գլխիս վրա էր։ Նա մնացած գինին թափեց ուղիղ շշից։ Ռեստորանը պայթեց վրդովված շշուկներից։ Մի քանի հաճախորդներ այժմ բացահայտ նկարահանում էին։ Մոտակա սեղանից մի կին ոտքի կանգնեց գոռաց. Սա անհեթեթություն է։ Ինչպես կարելի է նման բան անել հղի կնոջ հետ։ Ռեստորանի կառավարիչը, տեսանելիորեն ցնցված, մոտեցավ Դավթին։ Պարոն, ոստիկանությունն արդեն կանչվել է։ Նրանք մի քանի րոպեից կժամանեն։ Դավիթը շնորհակալություն հայտնեց գլխի շարժումով, հետո շրջվեց դեպի Մարինան։ Նա գունատ էր, դողում էր, աչքերը լի էին զսպված արցունքներով։ Դավիթը ձեռքը դրեց նրա ուսին նրբորեն։ Լավ ես։ Մարինան գլխով արեց, բայց ակնհայտ էր, որ լավ չէր։
Այնուհետ Դավիթը նրան ուղեկցեց դեպի մի դատարկ աթոռ օգնեց նստել։ Նա գրպանից թաշկինակ հանեց առաջարկեց նրան։ Մարինան վերցրեց այն սրբեց արցունքները, որոնք վերջապես սկսել էին հոսել։ Տիգրանը հասկանալով, որ իրավիճակը լիովին դուրս է եկել վերահսկողությունից, փորձեց նոր մոտեցում։ Նա մոտեցավ Մարինային, ձայնը ստանալով հաշտարար, գրեթե հայրական երանգ։ Մարինա, սիրելիս, արի առանձին խոսենք։ Սա արդեն ծիծաղելի է դառնում։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ։ Գիտես, որ երբեք ոչինչ չէի անի քեզ վիրավորելու համար։ Արի գնանք տուն, արի լուծենք սա մեր միջ, ինչպես հասուն զույգ։ Մարինան բարձրացրեց աչքերը, այդ երեկո առաջին անգամ Տիգրանը նրա մեջ այլ բան տեսավ։ Դա այլս հնազանդ կինը չէր, հնազանդ կինը։ Դա ավելի կոշտ, ավելի ուժեղ բան էր։ Ինչ-որ բան, որ նա երբեք չէր տեսել։ Դու ինձ սիրում ես, հարցրեց Մարինան, ձայնը լի դառնությամբ։ Դու լուրջ ես ասում։ Տիգրանը տատանվեց, բայց շարունակեց։ Իհարկե, սիրում եմ։ Դու իմ կինն ես։ Մարինան չոր, առանց հումորի ծիծաղեց։ Ես քո կինն եմ։ Բայց նա, մատնացույց անելով Լիլիթին, քո սիրուհին է 1 տարուց ավելի։ Դու պլանավորում էիր խլել ամեն ինչ ինձնից, երբ երեխան ծնվեր։ Եվ դեռ համարձակություն ունես ասելու, որ ինձ սիրում ես։ Տիգրանը բերանը բացեց, բայց ոչ մի բառ դուրս չեկավ։ Նա շուրջը նայեց, հասկանալով, որ բոլորը լսում են, որ ամեն ինչ ձայնագրվում է, որ իր հեղինակությունը, իր այդքան ջանքով կառուցած կայսրությունը փլուզվում է իր աչքի առաջ։ Նա փորձեց ժպտալ, փորձեց նվազեցնել լրջությունը։ Մարինա, դու չափազանցնում ես։ Ոչ մի պլան չկա։ Դավիթը նորից գրպանից հանեց ֆլեշ գրիչը բարձրացրեց այն։ Ուզում ես սա միացնեմ, որ բոլորը լսեն։ Տիգրանը գունատվեց։ Լիլիթը, հասկանալով, որ իրավիճակը կորսված է, փորձեց վերջին խաղաքարտը։ Նա մոտեցավ Մարինային, ընդունելով ենթադրաբար խոցելի կեցվածք։ Մարինա, ներիր ինձ։ Ես գիտեմ, որ չափն անցա։ Ես խանդում էի, հասկանում ես։ Տիգրանն ինձ ասել էր, որ դուք բաժանված եք, որ նա պատրաստվում է ամուսնալուծվել։ Ես հավատացի նրան։ Ես չգիտեի, որ դու դեռ փորձում ես փրկել ամուսնությունը։ Մարինան նրան նայեց խղճահարության արամարանքի խառնուրդով։ Դու գիտեիր, որ ես հղի եմ։ Լիլիթը հայացքը շեղեց։ Մարինան շարունակեց։ Դու գիտեիր, որ ես նրա երեխային եմ սպասում, այնուամենայնիվ գինի թափեցիր իմ վրա։ Բոլորի առաջ։ Դու չէիր խանդում։ Դու ուզում էիր ինձ նվաստացնել։ Ուզում էիր ինձ ոչնչացնել։ Լիլիթը փորձեց պատասխանել, բայց Մարինան ընդհատեց նրան։ Եվ հասար քո ուզածին։ Դավիթը, որը լուր հետում էր ամեն ինչին, վերջապես միջամտեց։ Նա շրջվեց դեպի Տիգրանը։ Դու 2 րոպե ունես ինձ ճշմարտությունն ասելու համար։ Եվ մի ստիր, որովհետև ես արդեն ամեն ինչ գիտեմ։ Տիգրանը նայեց նրան, հետո Մարինային, հետո Լիլիթին։ Նա շրջափակված էր։ Գիտեր, որ ելք չկա։ Այնուհետ, այդ երեկո առաջին անգամ, նա ասաց ճշմարտությունը։ Լավ։ Ճիշտ է։ Ես ու Լիլիթը մի տարի է միասին ենք։ Եվ այո, մենք խոսել ենք, թե ինչ անենք, երբ երեխան ծնվի։ Բայց դա ոչ մի պլանավորված բան չէր։ Դրանք պարզապես խոսակցություններ էին։ Ոչինչ գործի չէր դրվելու։ Մարինան զգաց, որ արցունքները վերադառնում են, բայց այս անգամ դրանք տխրությունից չէին։ Զայրույթից էին։ Պարզապես խոսակցություններ։ Ուրեմն ինչու քո փաստաբանն ինձ զանգեց անցած շաբաթ, հարցնելով մեր ունեցվածքի մասին։ Ինչու մեր հաշիվների մի մասը փոխանցեցիր նրա անունով։ Տիգրանը մնաց անխոս։ Մարինան շարունակեց, ձայն ավելի ու ավելի հաստատուն։ Կարծում ես, ես հիմար եմ։ Որ չեմ նկատում, երբ ինչ-որ մեկը դավադրություն է նյութում իմ դեմ։ Բացահայտումը Տիգրանին անակնկալի բերեց։ Նա չէր սպասում, որ Մարինան որևէ բան գիտի։ Միշտ նրան տեսել էր որպես միամիտ։ Ինձ պաշտպանելու համար։ Դավիթը սեղմեց նրա ձեռքը։ Ես միշտ այստեղ կլինեմ։ Միշտ։ Նա գործի դրեց մեքենան սկսեց վարել։ Քաղաքի լույսերն անցնում էին պատուհանից, գույների շարժման մի մշուշ։
Մարինան գլուխը հենեց նստատեղին, փակեց աչքերը։ Նա հոգնած էր, էմոցիոնալ, ֆիզիկապես սպառված։ Բայց նա նոր բան էր զգում։ Ինչ-որ բան, որ երկար ժամանակ չէր զգացել։ Հույս։ Մինչ Դավիթը վարում էր Երանի լուսավոր փողոցներով, Մարինան մտածում էր ապագայի մասին։ Մտածում էր իր ներսում աճող երեխայի, շուտով աշխարհ գալիք որդու մասին։ Մտածում էր այն կյանքի մասին, որը պետք է վերակառուցեր, իրավական պայքարների, գալիք մարտահրավերների մասին։ Բայց նա մտածում էր այն ուժի մասին, որը հայտնաբերել էր իր մեջ այդ երեկո։ Ոտքի կանգնելու ուժի։ Դիմակայելու։ Չհանձնվելու։ Տիգրանը թերագնահատել էր նրան։ Կարծում էր, որ նա թույլ է, հնազանդ, հեշտությամբ կառավարվող։ Բայց նա սխալվում էր։ Մարինան շատ ավելին էր, քան նա երբե պատկերացրել էր։ Եվ հիմա, ազատված նրա ստերից շահարկումներից, նա վերջապես կարող էր բացահայտել, թե ով է ինքն իրականում։ Երբ հասան Դավթի շենքին, նա օգնեց Մարինային իջնել մեքենայից։ Դու առայժմ ինձ մոտ կմնաս։ Վաղը մնացածը կլուծենք։ Մարինան համաձայնեց։ Նրանք բարձրացան նրա բնակարանը, կենտրոնի ժամանակակից շենքի 20-րդ հարկում։ Բնակարանը ընդարձակ էր, զարդարված մինիմալիստական կահույքով, ժամանակակից արվեստի գործերով։ Դավիթը Մարինային տարավ հյուրասենյակ, միացրեց լույսերը։ Լոգարանում մաքուր սրբիչներ կան։ Եվ ես հագուստ ունեմ, որը պետք է քեզ հարմար լինի։ Վաղը կգնենք այն, ինչ քեզ պետք է։ Մարինան նստեց մահճակալին, դեռ կրելով Դավթի բաճկոնը գինով ներկված զգեստի վրա։ Նա նայեց իր ձեռքերին, որոնք թեթակի դողում էին։ Դավիթ, ասաց նա, ձայնը գրեթե շշուկի պես։ Ինչպես իմացար։ Տիգրանի Լիլիթի մասին։ Դավիթը նստեց նրա կողքին։ Ես արդեն որոշ ժամանակ կասկածում էի։ Դու փոխվել էիր։ Ավելի լուռ, ավելի հեռու էիր դարձել։ Ես գիտեի, որ ինչ-որ բան այն չէ։ Այնպես որ, մարդ վարձեցի հետաքննելու համար։ Հաղորդագրությունները, բանկային փոխանցումները, ամեն ինչ փաստաթղթավորված է։ Ես պատրաստվում էի քեզ ասել, բայց ուզում էի նախ համոզվել։ Եվ հետո դու ինձ այսօր հաղորդագրություն ուղարկեցիր, որ գնում ես ռեստորան։ Ես որոշեցի գալ այնտեղ, պարզապես համոզվելու, որ դու լավ ես։ Երբ հասա տեսա քեզ փողոցում, գինով ներկված, լաց լինելիս, ես իմացա, որ պետք է գործեմ։ Մարինան նայեց եղբորը, աչքերը լի երախտագիտությամբ։ Դու ինձ փրկեցիր։ Դավիթը գլուխը թափահարեց։ Ոչ։ Դու քեզ փրկեցիր։ Ես պարզապես քեզ գործիքներ տվեցի։ Մարինան պառկեց մահճակալին, դեռ հագուստով։ Դավիթը նրան ծածկեց վերմակով, անջատեց լույսերը։ Հանգստացիր։ Վաղը նոր գլուխ է սկսվում։ Մարինան փակեց աչքերը, բայց քունը չէր տանում։ Միտքը լի էր այդ երեկոյի պատկերներով։ Լիլիթի դաժան ժպիտը։ Տիգրանի անտարբերությունը։ Զգեստի վրայով հոսող գինին։ Բայց կային նա այլ պատկերներ։ Դավիթը, վրիժառու հրեշտակի պես հայտնված։ Ռեստորանի հաճախորդները, աջակցություն առաջարկող։ Տարեց կինը, որն ասում էր, թե նա քաջ է եղել։ Մարինան իրեն քաջ չէր զգում։ Զգում էր կոտրված, դավաճանված, նվաստացած։ Բայց գուցե քաջությունը վախ կամ ցավ չզգալու մեջ չէր։ Գուցե դա դրանց զամ հակառակ առաջ շարժվելն էր։ Մարինան շոյեց փորը։ Մենք լավ ենք լինելու, շշնջաց նա երեխային։ Ես խոստանում եմ։ Մենք նորից կսկսենք։ Միասին։ Եվ այս անգամ ոչ ոք մեզանից մեր խաղաղությունը չի խլի։ Հյուրասենյակում Դավիթը հեռախոսով խոսում էր իր փաստաբանի, մի իրավասու անողոք մարդու հետ։ Ինձ պետք է, որ դու ամեն ինչ պատրաստես վաղվա առավոտվա համար։ Ամուսնալուծություն, խնամակալություն, ունեցվածքի բաժանում, պաշտպանական օրթեր, ամեն ինչ։ Եվ ուզում եմ, որ արագ լինի։ Նա լսեց մյուս կողմի պատասխանը, գլխով արեց։ Լավ։ Իսկ ապացույցների մասին։ Հիանալի է։ Ամեն ինչ ուղարկիր էլեկտրոնային փոստով դեռ այսօր։ Նա անջատեց հեռախոսը, մնաց նայելով քաղաքին պատուհանից։ Երանը երբեք չէր քնում։ Նույնիսկ գիշերվա այդ ժամին լույսերը թարթում էին, մեքենաները շրջում, կյանքը շարունակվում էր։ Եվ հենց դա էր, ինչ Մարինան պետք է աներ։
Շարունակեր։ Դավիթը գիտեր, որ հաջորդ ամիսները դժվար էին լինելու։ Տիգրանը հեշտությամբ չէր հանձնվելու։ Նա կպայքարեր, կվարձեր լավագույն փաստաբաններին, կփորձեր շրջել իրավիճակը։ Բայց Դավիթը պատրաստ էր։ Նա թույլ չէր տա, որ որևէ վատ բան պատահի իր քրոջը։ Ոչ նորից։ Մինչ Մարինան վերջապես քնում էր հարան սենյակում, հոգնած այդքան լաց լինելուց, Դավիթը մնում էր արթուն, պլանավորելով յուրաքանչյուր քայլը։ Նա արդեն տեսել էր, թե ինչպես են շատ մարդիկ ոչնչանում թունավոր հարաբերությունների, շահարկող զուգընկերների պատճառով, որոնք սերն օգտագործում էին որպես զենք։ Բայց Մարինան նրանցից մեկը չէր լինելու։ Նա այս իրավիճակից դուրս կգար ավելի ուժեղ, ավելի անկախ, ավելի տեղյակ իր սեփական արժեքի մասին։ Եվ երեխան կմեծանար առողջ միջավայրում, հեռու Տիգրանի թունավորությունից։ Դավիթը վերցրեց ֆլեշ կրիչը, որը ցույց էր տվել ռեստորանում, միացրեց համակարգչին։ Ձայնագրությունները սկսեցին հնչել։ Տիգրանի ձայնը, սառը հաշվարկող, Լիլիթի հետ քննարկում էր, թե ինչպես են անելու, որ խլեն ամեն ինչ Մարինայից։ Ինչպես են նրան մեկուսացնելու։ Ինչպես են նրան թողնելու առանց միջոցների։ Ցնցող էր լսել, թե ինչպես է այն մարդը, որը մի օր երդվել էր սիրել Մարինային, խոսում նրա մասին, կարծես նա խոչընդոտ լիներ, լուծման ենթակա խնդիր։ Դավիթը զգաց, որ զայրույթը նորից եռում է, բայց զսպեց այն։ Զայրույթը ոչինչ չէր լուծի։ Ռազմավարությունը, այո։ Նա պատճենեց բոլոր ֆայլերը ուղարկեց փաստաբանին, ոստիկանությանը իր վստահելի լրագրողներից մեկին։ Վաղը պատմությունը կլիներ ամենուր։ Տիգրան Մելիքյանը, հաջողակ գործարարը, կբացահայտվեր որպես այն դաժան շահարկող մարդը, որն իրականում էր։ Նրա հեղինակությունը կոչնչացվեր։ Նրա գործնական համագործակցությունները կասկածի տակ կդրվեին։ Եվ Մարինան վերջապես արդարություն կստանար։ Դավիթն անջատեց համակարգիչը, գնաց խոհանոց։ Երիցուկի թեյ պատրաստեց, տարավ Մարինայի սենյակ։ Նա արթուն էր, նայում էր առաստաղին։ Դավիթ, ասաց նա, երբ նա ներս մտավ։ Ես չեմ կարողանում դադարել մտածելուց։ Իսկ եթե նա փորձի երեխային խլել ինձնից։ Իսկ եթե նա օգտագործի իր փողը, իր փաստաբաններին, որպեսզի ինձ անպատշաճ մայր ներկայացնի։ Դավիթը նստեց մահճակալի եզրին, թեյը տվեց նրան։ Նա չի կարողանա։ Ապացույցները մեր կողմից են։ Նա պլանավորում էր քեզ թալանել։ Նա քեզ դավաճանել է։ Նա թույլ է տվել, որ քեզ նվաստացնեն։ Ոչ մի դատավոր նրան խնամակալություն չի տա։ Մարինան դանդաղ խմեց թեյը, զգալով, թե ինչպես է տաք հեղուկը մի փոքր հանգստացնում իր անհանգստությունը։ Բայց դեռ այնքան վախ կար։ Այնքան անորոշություն։ Դավիթ, ասաց նա, ձայնը դողալով։ Ես չգիտեմ, կարող եմ սա անել։ Միայնակ մայր լինել։ Սկսել զրոյից։ Դավիթը բռնեց նրա ձեռքը։ Դու մենակ չես։ Դու ինձ ունես։ Եվ ունես մայրիկին, որը կխելագարվի, երբ իմանա ամեն ինչ, բայց կաջակցի քեզ։ Եվ ունես ընկերներ, ունես ընտանիք։ Դու մենակ չես, Մարինա։ Երբեք չես եղել։ Մարինան գլխով արեց, բայց արցունքները նորից սկսեցին հոսել։ Պարզապես ես նրան սիրում էի, գիտես։ Ես իսկապես սիրում էի։ Եվ նա ինձ հիմարի տեղ դրեց։ Օգտագործեց ինձ։ Դեն նետեց։ Կարծես ես ոչինչ լինեի։ Դավիթը սեղմեց նրա ձեռքը։ Գիտեմ։ Եվ դու լիովին իրավունք ունես տխրելու, զայրանալու։ Բայց թույլ մի տուր, որ դա քեզ սահմանի։ Դու շատ ավելին ես, քան այն, ինչ նա արեց քեզ հետ։ Մարինան վերջացրեց թեյը, նորից պառկեց։ Դավիթը մնաց այնտեղ, մինչ նա վերջապես քնեց, դեմքը դեռ արցունքներով ներկված, բայց ավելի խաղաղ։ Նա հետո վերադարձավ հյուրասենյակ, նստեց բազմոցին, մտածելով այն ամենի մասին, ինչ դեռ պետք է արվեր։ Վաղը երկար օր էր լինելու։ Բայց դա նա Մարինայի նոր կյանքի առաջին օրն էր։ Կյանք առանց տերի, առանց դավաճանությունների, առանց նվաստացումների։ Կյանք, որտեղ նա վերջապես կարող էր լինել ինքը, առանց իրեն փոքրացնելու, որը մեկի սպասումներին համապատասխանելու համար։ Դավիթը նայեց ժամացույցին։ Գրեթե առավոտյան 3-ն էր։ Նա որոշեց մի փոքր քնել, բայց նախ վերջին հաղորդագրությունն ուղարկեց փաստաբանին։ Ուզում եմ, որ նա կորցնի ամեն ինչ։
Տունը, հաշիվները, հեղինակությունը։ Ուզում եմ, որ նա զգա այն ամենի մի մասնիկը, ինչ զգալ տվեց քրոջս։ Պատասխանն արագ եկավ. հանգիստ եղիր։ Նա կվճարի ամեն ինչի համար։ Դավիթը վերջապես թույլ տվեց իրեն հանգստանալ։ Ճակատամարտը նոր էր սկսվում։ Բայց նա պատրաստ էր։ Եվ ավելի կարևոր, Մարինան նույնպես պատրաստ կլիներ։ Մարինան արթնացավ սենյակը սպիտակ վարագույրների միջով ներխուժող արի լույսից։ Մի քանի վայրկյան նա չհասկացավ, թե որտեղ է։ Սենյակն իրենը չէր, ավելի ժամանակակից էր, ավելի մաքուր։ Հետո հիշողությունը վերադարձավ դաժան ալիքի պես։ Ռեստորանը, Լիլիթը, գինին, Տիգրանը, ամեն ինչ։ Նա ձեռքերը տարավ փորին, զգալով երեխայի նուրբ շարժումը։ Գոնե դու լավ ես, շշնջաց նա։ Դանդաղ ոտքի կանգնեց, մարմինը ցավում էր, կարծես ծեծի էին ենթարկել։ Բայց դրանք ֆիզիկական ցավեր չէին։ Հոգու ցավերն էին, որոնք ռենտգենյան ճառագայթներով չեն երում, բայց անսահման ավելի շատ են ցավեցնում։ Նա քայլեց դեպի լոգարան, նայեց հայելուն։ Աչքերն ուրած էին, կարմրած։ Դեմքը գունատ։ Մազերը խառնված։ Նա հազիվ ճանաչեց իրեն։ Հայելու մեջի այդ կինը անծանոթի էր նման։ Մարինան երկար լոգանք ընդունեց, թույլ տալով, որ տաք ջուրը լվանա ոչ միայն մարմինը, այլ իր կրած տառապանքի մի մասը։ Երբ դուրս եկավ, մահճակալի վրա մաքուր հագուստ գտավ։ Լայն սպորտային տաբատ հարմարավետ շապիկ, ակնհայտորեն Դավթի զգեստապահարանից։ Նա հագնվեց, դուրս եկավ սենյակից։ Տունը լուռ էր, բայց խոհանոցից նոր եփած սուրճի հոտ էր գալիս։ Մարինան գնաց հոտի ուղղությամբ գտավ Դավթին, նստած սեղանի շուրջ, պլանշետով ինչ-որ բան կարդալիս, կողքին սուրճի բաժակ։ Նա բարձրացրեց աչքերը, երբ նա ներս մտավ։ Բարի լույս։ Ինչպես քնեցիր։ Մարինան ուսերը թոթվեց։ Քնեցի։ Չգիտեմ, լավ, թե ոչ, բայց քնեցի։ Դավիթը գլխով շան արեց դիմացի աթոռին։ Նստիր։ Սուրճ եմ պատրաստել, հաց կա, մրգեր, ինչ ուզես։ Մարինան նստեց, ընդունեց սուրճի բաժակը, որը Դավիթն առաջարկեց նրան։ Նրանք մի քանի րոպե լուռ մնացին, պարզապես սուրճ խմելով, լսելով դրսի քաղաքի հեռավոր ձայնը։ Հետո Դավիթը խախտեց լռությունը։ Առավոտյան շուտ խոսեցի իմ փաստաբանի հետ։ Արդեն ամուսնալուծության դիմում ենք ներկայացրել։ Եվ պաշտպանական օրդեր ենք ստացել։ Տիգրանը չի կարող քեզ մոտենալ։ Մարինան գլխով արեց, բայց թեթացում չզգաց։ Զգաց միայն մի հսկայական դատարկություն։ Իսկ նա։ Որտեղ է նա։ Դավիթը տատանվեց պատասխանելուց առաջ։ 3 գիշեր ազատ են արձակել։ Գրավ է վճարել։ Բայց Լիլիթը դեռ կալանքի տակ է։ Թվում է, նա այլ դատական գործեր էլ ունի։ Մարինանց մեկ կում սուրճ խմեց։ Իսկ հիմա։ Դավիթը առաջ թեքվեց, լուրջ արտահայտությամբ։ Հիմա պայքարում ենք։ Առաջիկա օրերին կկազմակերպենք բոլոր փաստաթղթերը։ Ես կօգնեմ քեզ վերականգնել մուտքը դեպի քո հաշիվները։ Կապահովենք, որ բնակարանը մնա քեզ։ Եվ կպատրաստենք գործը երեխայի խնամակալության համար, թե չեմ կարծում, որ Տիգրանը շատ կպայքարի դրա համար։ Նա միշտ չափազանց եսասեր է եղել իսկական հայր լինելու համար։ Մարինան զգաց, որ արցունքները նորից սկսում են հավաքվել, բայց զսպեց դրանք։ Այլս չէր ուզում լաց լինել։ Արդեն չափազանց շատ էր լացել։ Մարինայի հեռախոսը սեղանի վրա թրթռաց։ Մորից էր հաղորդագրություն։ Աղջիկս, պետք է քեզ հետ խոսեմ։ Շտապ է։ Մարինան հաղորդագրությունը ցույց տվեց Դավթին։ Նա հոգոց հանեց։ Նա տեսել է նորությունները։ Մարինան ճակատը կնճռեց։ Ինչ նորություններ։ Դավիթը վերցրեց պլանշետը, բացեց մի լրատվական կայք։ Վերնագիրը հսկայական էր։ Գործարար Տիգրան Մելիքյանը մեղադրվում է հղի կնոջ դեմ խարդախության դավադրության մեջ։ Մարինան զգաց, որ շունչը կտրվում է։ Հոդվածում կային լուսանկարներ ռեստորանից, Տիգրանից, ոստիկանության կողմից տարվելիս, Լիլիթից դեմքը թաքցնելիս։ Եվ կար Մարինայի լուսանկարը, գինով ներկված, Դավթի կողքին։ Ամբողջ պատմությունն այնտեղ էր, բացահայտված ամբողջ աշխարհի համար։
Մարինան դողացող ձեռքերով կարդաց հոդվածը։ Յուրաքանչյուր բառ դանակի հարվածի պես էր։ Բայց մինույն ժամանակ ինչ-որ ազատագրող բան կար ճշմարտության պատմվելու մեջ։ Այլս միայն ինքը չգիտեր։ Ամբողջ աշխարհն այժմ գիտեր, թե ով էր Տիգրանն իրականում։ Մարինայի հեռախոսը սկսեց անդադար զանգել։ Զանգեր անծանոթ համարներից, հաղորդագրություններ լրագրողներից, հարցազրույցներ ուզելով, խնդրանքներ ընկերներից, իմանալու, թե արդյոք նա լավ է։ Մարինան անջատեց հեռախոսը, անկարող դիմանալու այդ ամենին։ Դավիթ, ես չգիտեմ, կարող եմ սա անել։ Դիմակայել բոլորին։ Պատասխանել հարցերին։ Ձացնել, թե լավ եմ, երբ լիովին կոտրված եմ։ Դավիթը ոտքի կանգնեց գնաց նրա մոտ, ձեռքերը դնելով նրա ուսերին։ Դու պետք չէ ոչինչ ծածնես։ Եվ դու պետք չէ ոչ ոքի հետ խոսես, եթե չես ուզում։ Բայց նա չես կարող թաքնվել։ Դու ոչ մի սխալ բան չես արել։ Նա է արել։ Եվ նա է, որ պետք է ամաչի, ոչ թե դու։ Մարինան գլխով արեց, բայց դեռ զգում էր նվաստացման ծանրությունը իր ուսերին։ Ինչպես էր դուրս գալու փողոց, իմանալով, որ բոլորը տեսել են։ Որ բոլորը գիտեն դավաճանության, նվաստացման, ամեն ինչի մասին։ Մարինան որոշեց զանգել մորը։ Տիկին Սոնան պատասխանեց առաջին իսկ զանգին։ Մարինա։ Աղջիկս։ Ես տեսա նորությունները։ Որտեղ ես։ Լավ ես։ Երեխան լավ է։ Մոր ձայնը լի էր անհանգստությամբ տագնապով։ Մարինան փորձեց հանգստացնել նրան։ Լավ եմ, մամ։ Դավթի տանն եմ։ Եվ երեխան լավ է։ Տիկին Սոնան խորը շունչ քաշեց մյուս կողմից։ Ես միշտ իմացել եմ, որ այդ տղամարդը լավը չէ։ Միշտ իմացել եմ։ Բայց դու ինձ չէիր լսում։ Մարինան փակեց աչքերը, զգալով, որ մեղքի զգացումը սկսում է ծանրանալ։ Գիտեմ, մամ։ Դու ճիշտ էիր։ Տիկին Սոնան հոգոց հանեց։ Հիմա իմ ճիշտ լինելու ժամանակը չէ։ Քո վերականգնվելու ժամանակն է։ Ես հիմա գալիս եմ այնտեղ։ Նախքան Մարինան կկարողանար բողոքել, զանգն ընդհատվեց։ Դավիթը ժպտաց։ Նա գալիս է այստեղ։ Մարինան գլխով արեց։ Ճանաչելով մորս, նա արդեն մեքենայի մեջ պետք է լինի։ Դավիթը ծիծաղեց։ Լավ։ Դու հիմա ամբողջ ընտանիքիդ կարիքն ունես քո շուրջը։ Մինչ սպասում էին տիկին Սոնայի ժամանմանը, Դավիթը Մարինային ցույց տվեց այլ հոդվածներ, որոնք հրապարակվել էին։ Պատմությունը վիրուսային էր դարձել սոցիալական ցանցերում։ Հազարավոր մեկնաբանություններ կային, մեծ մասը Մարինային աջակցող։ Կանայք կիսվում էին դավաճանության հաղթահարման իրենց սեփական պատմություններով։ Տղամարդիկ քննադատում էին Տիգրանին։ Հայտնի։ Դժվար սեանսներ էին, որտեղ Մարինան շատ էր լաց լինում, գոռում, թափում իր ներսում կուտակվածը։ Բայց դրանք նա ազատագրող սեանսներ էին։ Աստիճանաբար Մարինան սկսեց վերամիավորվել իր հետ։ Հիշել, թե ով էր ինքը Տիգրանից առաջ։ Բացահայտել, թե ով կարող էր լինել նրանից հետո։ Թերապիան նա օգնեց նրան պատրաստվել մայրությանը։ Մարինան վախենում էր, որ այդ ամբողջ ցավը կազդի երեխայի վրա, որ նա կծնվի, գրելով այն ամենի բեռը, ինչ ինքն էր անցել։ Բայց բժշկուհի Անահիտը հանգստացրեց նրան։ Ձեր երեխան սեր կզգա։ Կզգա, որ ունի ուժեղ մայր, որը պայքարել է նրա համար։ Դա այն ամենն է, ինչ նրան պետք է։ Մարինան կառչեց այդ խոսքերից ամենադժվար օրերին։ Մինույն ժամանակ Տիգրանի Լիլիթի գործը շարունակում էր գրավել լրատվամիջոցների ուշադրությունը։ Լիլիթը, դեռս այլ դատական գործերի առջ կանգնած, փորձել էր գործարքի գնալ արդարադատության հետ, առաջարկելով ցուցմունք տալ Տիգրանի դեմ կրճատված պատժի դիմաց։ Բայց Տիգրանը պայքարում էր ատամներով ու եղունգներով։ Նա բացառիկ հարցազրույց էր տվել մի հեռուստաալիքի, որտեղ իրեն անմեղ էր հայտարարել դավադրության զոհ։ Հարցազրույցը վրդովմունք առաջացրեց։ Մարդիկ տեսան նրա ստերի միջով։ Տեսան այն շահարկող նարցիսիստ մարդուն, որն ինքն իրականում էր։ Բայց, այնուամենայնիվ, կային մարդիկ, որոնք պաշտպանում էին նրան։ Կային մարդիկ, որոնք հավատում էին նրա վարկածին։ Եվ դա խորապես վիրավորում էր Մարինային։ Ինչպես կարող էին մարդիկ այդքան կույր լինել։
Ինչպես կարող էին անտեսել բոլոր ապացույցները դեռ հավատալ նրան։ Դավիթը բացատրեց. Նարցիսիստներն այդպես են աշխատում։ Նրանք այնքան համոզիչ են ստում, որ կարողանում են համոզել նույնիսկ ամենաթերահավատներին։ Բայց դա կարևոր չէ։ Արդարադատությունը հանրային կարծիքների վրա չի հիմնվում։ Հիմնվում է ապացույցների վրա։ Եվ ապացույցները մեր կողմից են։ Մարինան հղիության 8-րդ ամսում էր, երբ վերջապես վճռորոշ դատական նիստ տեղի ունեցավ։ Դա այն պահն էր, երբ դատավորը պետք է որոշեր ունեցվածքի բաժանման Տիգրանի դեմ խարդախության մեղադրանքների վերաբերյալ։ Մարինան նյարդայնացած էր, ձեռքերը քրտնում էին, սիրտը արագ բաբախում։ Դավիթը նրա կողքին էր, բռնած նրա ձեռքը, հանգստացնում էր նրան։ Ամեն ինչ լավ կլինի։ Վստահիր ինձ։ Նրանք մտան դատարանի դահլիճ, Մարինան ամիսներ անց առաջին անգամ տեսավ Տիգրանին։ Նա փոխվել էր։ Ավելի նիհար, խորս շրջանակներով աչքերի տակ, կեցվածքն այլևս այնքան ինքնավստահ չէր։ Երբ նրանց հայացքները հանդիպեցին, Մարինան սպասում էր զգալ զայրույթ, ցավ, ինչ-որ բան։ Բայց այն ամենը, ինչ զգաց, անտարբերություն էր։ Նա այժմ անծանոթ էր իր համար։ Մեկը, ում նա այլևս չէր ճանաչում։ Մեկը, ում նա չէր ուզում ճանաչել։ Տիգրանն առաջինը շեղեց հայացքը, Մարինան իմացավ, որ նա նույնպես զգացել է դա։ Զգացել է, որ նա այլևս այն հնազանդ կինը չէ, որին կարող էր կառավարել։ Նա փոխվել էր։ Եվ նա կորցրել էր իր ողջ իշխանությունը նրա վրա։ Նիստը երկար լարված էր։ Տիգրանի փաստաբանները փորձեցին ամեն ինչ, վարկաբեկելու ապացույցները, բայց չկարողացան։ Հաղորդագրություններն իսկական էին։ Բանկային փոխանցումները՝ իրական։ Ռեստորանի տեսանյութերը՝ անվիճելի։ Լիլիթը, որը համաձայնել էր ցուցմունք տալ, հաստատեց ամեն ինչ։ Ասաց, որ Տիգրանն էր պլանավորել ամեն ինչ, որ նա ուզում էր ազատվել Մարինայից, բայց պահել նրա փողը։ Որ նա ստել էր իրեն, Լիլիթին, ասելով, որ ամուսնությունն արդեն ավարտված է։ Որ նա օգտագործել էր երկուսին էլ։ Լիլիթի յուրաքանչյուր խոսքից Տիգրանն ավելի էր խորանում իր աթոռի մեջ։ Երբ եկավ դատավորի վճիռը կայացնելու ժամանակը, դատարանում բացարձակ լռություն էր։ Դատավորը նայեց Տիգրանին ակնհայտ դժգոհության արտահայտությամբ։ Պարոն Մելիքյան, սկսեց նա, ես հազվադեպ եմ տեսել ամուսնական շահարկման խարդախության այսքան հստակ դեպք։ Ձեր դեմ ապացույցները ջախջախիչ են։ Մարինան զգաց, որ սիրտը արագանում է։ Հետաբար, շարունակեց նա, ես հրամայում եմ անհապաղ ամուսնալուծություն։ Երեխայի լիակատար խնամակալությունը մնում է տիկին Մարինա Ավետիսյանին։ Պարոն Մելիքյանը կունենա վերահսկվող այցելությունների իրավունք, եթե մայրը համաձայնի։ Ինչ վերաբերում է ունեցվածքի բաժանմանը, հաշվի առնելով հանգամանքները, բնակարանը, համատեղ հաշիվները ամուսնության ընթացքում ձեռք բերված բոլոր ակտիվները մնում են տիկին Մարինային։ Պարոն Մելիքյանը դատապարտվում է անչափահասին ալիմենտ վճարելու, ինչպես նա նախկին կնոջը բարոյական վնասի փոխհատուցում տալու։ Մարինան չկարողացավ զսպել արցունքները։ Բայց այս անգամ դրանք թեթացման արցունքներ էին։ Նա հաղթել էր։ Տիգրանը ոտքի կանգնեց, դեմքը կարմրած զայրույթից։ Սա անհեթեթություն է։ Անարդարություն։ Ես բողոքարկելու եմ։ Դատավորը մուրճով հարվածեց։ Կարգ։ Պարոն Մելիքյան, դուք լիովին իրավունք ունեք բողոքարկելու։ Բայց մինչ այդ, իմ որոշումը մնում է ուժի մեջ։ Տիգրանը նայեց Մարինային մաքուր ատելությամբ։ Դու կզղջաս դրա համար։ Ես քեզ կոչնչացնեմ։ Դավիթը ոտքի կանգնեց, կանգնելով Տիգրանի Մարինայի միջ։ Փորձիր։ Տիգրանը նայեց նրան, բայց շարունակելու քաջություն չունեցավ։ Նա շրջվեց դուրս եկավ դատարանից, ուղեկցությամբ իր փաստաբանների։ Մարինան մնաց այնտեղ, նստած, մարսելով ամեն ինչ։ Նա հասել էր իր ուզածին։ Պայքարել էր հաղթել։ Դավիթը գրկեց նրան։ Հպարտանում եմ քեզնով։ Մարինան ժպտաց արցունքների միջով։ Ես էլ եմ հպարտանում ինձնով։ Երկար ժամանակ անց առաջին անգամ Մարինան զգաց, որ կարող է շնչել։ Մղձավանջն ավարտվում էր։ Եվ նոր կյանք էր սկսվելու։ Այդ երեկո Մարինան մոր տանն էր, պառկած մահճակալին, շոյում էր փորը։ Երեխան անհանգիստ էր, ուժգին հարվածում էր։ Մարինան ժպտաց. Գիտեմ, սիրելիս։
Դու նույնպես անհամբեր ես աշխարհը տեսնելու։ Բայց հանգիստ։ Մի փոքր էլ մնաց։ Նա փակեց աչքերը, զգալով մի խաղաղություն, որը ամիսներ շարունակ չէր զգացել։ Ամեն ինչ այնքան արագ էր փոխվել։ Ընդամենը մի քանի ամիս առաջ նա ամուսնացած կին էր, երեխայի սպասող, հավատում էր երջանիկ ապագային։ Հիմա նա ամուսնալուծված կին էր, պատրաստվում էր միայնակ մայր դառնալ, վերակառուցում էր իր կյանքը զրոյից։ Բայց տարօրինակ կերպով նա տխուր չէր։ Հույսով լի էր։ Որովհետև երկար ժամանակ անց առաջին անգամ նա ազատ էր։ Ազատ Տիգրանի ստերից։ Ազատ շահարկումներից։ Ազատ լինելու ինքն իրեն։ Եվ դա ավելին արժեր, քան ցանկացած ամուսնություն, ցանկացած անվտանգություն, ցանկացած բան։ Տիկին Սոնան սենյակ մտավ մի բաժակ թեյով։ Թեյ եմ բերել քեզ հանգստացնելու համար։ Մարինան վերցրեց դանդաղ խմեց։ Մամ, ասաց նա։ Շնորհակալ եմ, որ երբեք չհանձնվեցիր ինձնից։ Նույնիսկ երբ ես քեզ չէի լսում։ Տիկին Սոնան ժպտաց։ Մայրերը երբեք չեն հանձնվում, աղջիկս։ Դա անհնար է։ Նրանք մի քանի րոպե լուռ մնացին, պարզապես վայելելով միմյանց ընկերակցությունը։ Հետո տիկին Սոնան հարցրեց. Արդեն մտածել ես երեխայի անվան մասին։ Մարինան գլխով արեց։ Եթե տղա լինի, անունը կլինի Դավիթ։ Ի պատիվ եղբորս։ Տիկին Սոնան հուզված ժպտաց։ Նա կուրախանա իմանալ դա։ Մարինան նույնպես ժպտաց։ Գիտեմ։ Իսկ եթե աղջիկ։ Մարինան մի պահ մտածեց։ Հույս։ Որովհետև հենց դա է նա ներկայացնում։ Նոր հույս։ Մարինան գիշերվա կեսին արթնացավ սուր ցավից, որը խոցեց նրա փորը։ Մի քանի վայրկյան նա քարացած մնաց, փորձելով հասկանալ, թե ինչ է կատարվում։ Հետո եկավ մեկ այլ գծկում, ավելի ուժեղ։ Բլոգերները խոսում էին բռնարար հարաբերությունների մասին բարձրաձայնելու կարողության մասին։ Մարինան կարդում էր ամեն ինչ երախտագիտության ամոթի խառնուրդով։ Սփոփի չէր տեսնել այդքան աջակցություն, բայց նա ցավալի էր, որ իր անձնական կյանքն այդ կերպ բացահայտված էր։ Դավիթը նկատեց նրա անհանգստությունը։ Գիտեմ, որ դժվար է։ Բայց գոնե հիմա ճշմարտությունը քո կողմից է։ Տիգրանը չի կարողանա շահարկել պատմությունը։ Բոլորը գիտեն, թե նա ինչ է արել։ Մարինան գլխով արեց։ Բայց դեռ մի հարց կար, որը տանջում էր նրան։ Իսկ եթե մարդիկ մտածեն, որ ես հիմար եմ եղել, որ պետք է ավելի շուտ նկատեի։ Դավիթը նայեց նրա աչքերին։ Ցանկացած մարդ, ով այդպես կմտածի, արժանի չէ քո ուշադրությանը։ Դու հիմար չես եղել։ Քեզ խաբել է մեկը, ում վստահում էիր։ Դա քո մեղքը չէ։ Տիկին Սոնան ժամանեց 1 ժամից էլ քիչ անց, բերելով 2 հսկայական տոպրակ ուտելիք։ Նա բնակարան մտավ փոթորկի պես, տոպրակները գետնին թողեց վազեց գրկելու Մարինային։ Աղջիկս։ Իմ աղջիկ։ Թող քեզ տեսնեմ։ Նա բռնեց Մարինայի դեմքը ձեռքերով, զննելով նրան, կարծես տեսանելի վերքեր փնտրեր։ Մարինան փորձեց ժպտալ։ Լավ եմ, մամ։ Տիկին Սոնան գլուխը թափահարեց։ Դու լավ չես։ Դու ունես մեկի տեսք, ով ամբողջ գիշեր լաց է եղել։ Բայց լավ կլինես։ Ես քեզ կխնամեմ։ Դավիթն օգնեց տոպրակները տանել խոհանոց, մինչ տիկին Սոնան Մարինային տեղավորեց բազմոցին, ծածկելով նրան վերմակով, ուղղելով բարձերը, կարծես նա փոքր երեխա լիներ։ Մարինան թույլ տվեց, որ իրեն խնամեն, տարօրինակ կերպով սփոփվելով մոր ներկայությունից։ Այնուհետ տիկին Սոնան նստեց նրա կողքին։ Հիմա պատմիր ինձ ամեն ինչ։ Սկզբից։ Մարինան խորը շունչ քաշեց, սկսեց պատմել։ Յուրաքանչյուր մանրուք։ Նվաստացման յուրաքանչյուր պահ։ Յուրաքանչյուր դաժան խոսք։ Տիկին Սոնան լուռ լսում էր, դեմքն ավելի ու ավելի էր կարմրում զայրույթից։ Երբ Մարինան ավարտեց, տիկին Սոնան դողում էր վրդովմունքից։ Այդ անպիտանը։ Այդ անամոթը։ Ինչպես են համարձակվել դա անել քեզ հետ։ Իմ թոռան հետ։ Դավիթը սենյակ մտավ 3 բաժակ թեյով։ Հանգստացիր, Սոնա։ Արդարությունը կհաղթանակի։ Տիկին Սոնան վերցրեց բաժակը, բայց դեռ զայրացած էր։
Արդարություն։ Ես ուզում եմ, որ նա փտի, որ կորցնի ամեն ինչ, որ այլս երբեք չկարողանա հայելու մեջ նայել առանց ամոթ զգալու։ Մարինան, զարմանալիորեն, ժպտաց։ Դա առաջին անգամն էր, որ նա ժպտում էր նախորդ գիշերվանից ի վեր։ Մորն այդքան կատաղի պաշտպանող տեսնելը սփոփիչ էր։ Մամ, ամեն ինչ արդեն ընթացքի մեջ է։ Դավիթը հոգ է տանում ամեն ինչի մասին։ Տիկին Սոնան հավանությամբ նայեց որդուն։ Գոնե իմ երեխաներից մեկը խելք ունի։ Դավիթը ժպտաց։ Շնորհակալ եմ, մամ։ Երի։ Այնուհետ տիկին Սոնան իր ուշադրությունը դարձրեց Մարինային։ Իսկ դու, աղջիկս, կգաս ինձ մոտ ապրելու, մինչ երեխան ծնվի։ Ոչը որպես պատասխան չեմ ընդունում։ Մարինան պատրաստվում էր բողոքել, բայց նայեց մոր դեմքի վճռականությանը հասկացավ, որ անիմաստ է վիճել։ Լավ, մամ։ Ես կգամ։ Հաջորդ օրերը գործունեության մի մշուշ էին։ Դավիթը Մարինային հետ տարավ այն բնակարանը, որը նա կիսում էր Տիգրանի հետ, իրերը վերցնելու։ Նրանց ուղեկցում էր դատական կատարածուն, ապահովելով, որ Տիգրանն այնտեղ չլինի։ Բնակարանը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին Մարինան թողել էր, բայց հիմա այլ տեսք ուներ։ Դա տարգ, սառը, անկենդան։ Մարինան քայլում էր սենյակներով, վերցնելով հագուստ, փաստաթղթեր, լուսանկարներ։ Այնտեղ այնքան բան կար։ 5 տարվա համատեղ կյանք, 5 տարվա հիշողություններ։ Նա վերցրեց հարսանեկան ալբոմը, բացեց այն։ Այնտեղ նրանք էին երիտասարդ, երջանիկ, սիրահարված։ Կամ գոնե նա էր սիրահարված։ Գուցե Տիգրանը երբեք չի եղել։ Մարինան փակեց ալբոմը, թողեց այն սեղանի վրա։ Այլս ոչինչ չէր ուզում, որ իրեն հիշեցներ այդ ժամանակների մասին։ Դավիթը լուր հետում էր նրան, հարգելով նրա սուգը։ Որովհետ հենց դա էր նա անում։ Զգում էր մի ամուսնության, մի երազանքի, իր մի տարբերակի մահը, որն այլս երբեք չէր վերադառնա։ Մարինան գնաց երեխայի սենյակ։ Նա սկսել էր զարդարել այն մի քանի շաբաթ առաջ։ Հավաքված օրորոց կար, առաստաղից կախված խաղալիքներ, մանկական գրքերով դարակներ։ Ամեն ինչ ընտրված էր այդքան սիրով։ Նա շոյեց օրորոցը, պատկերացնելով իր որդուն այնտեղ, խաղաղ քնած։ Ես այս ամենը կտանեմ, ասաց նա Դավթին։ Ուզում եմ, որ երեխայի սենյակը պատրաստ լինի մորս տանը։ Դավիթը գլխով արեց։ Ես տեղափոխման ընկերություն կվարձեմ։ Նրանք ամեն ինչ կտեղափոխեն։ Մարինան շնորհակալություն հայտնեց, շարունակեց հավաքել իրերը։ Երբ ավարտեցին, արդեն մտնում էր։ Մարինան վերջին հայացքը գցեց բնակարանին։ Ցտեսություն, շշնջաց նա։ Ոչ թե վայրին, այլ այն կյանքին, որն այնտեղ ուներ։ Այն կնոջը, որն ինքն էր, երբ ապրում էր այդ պատերի ներսում։ Այդ Մարինան այլս գոյություն չուներ։ Նրա փոխարեն ծնվում էր մեկ ուրիշը։ Ավելի ուժեղ մեկը։ Մեկը, որն այլս երբեք թույլ չէր տա, որ իրեն ոտնահարեն։ Մոր տուն տեղափոխվելն արագ եղավ։ Տիկին Սոնան պատրաստել էր Մարինայի հին սենյակը, բայց նա մեկ այլ սենյակ վերածել էր երեխայի սենյակի։ Մարինան հուզվեց, տեսնելով մոր գործադրած ջանքերը։ Նոր վարագույրներ կային, նոր ներկված պատեր, թարմ ծաղիկներ ծաղկամաններում։ Սա ժամանակավոր է, ասաց տիկին Սոնան։ Մինչ դու վերականգնվես, որոշես, թե ինչ ես ուզում անել։ Բայց առայժմ դուք երկուստ էլ այստեղ ապահով եք։ Մարինան գրկեց մորը, զգալով, որ արցունքները վերադառնում են։ Այս անգամ դրանք տխրության արցունքներ չէին։ Երախտագիտության էին։ Շնորհակալ եմ, մամ։ Ամեն ինչի համար։ Տիկին Սոնան հեռացավ, սրբեց իր սեփական արցունքները։ Հերիք է լաց լինես։ Արի ընթրենք։ Քո սիրելի ուտեստն եմ պատրաստել։ Մարինան ժպտաց։ Տոլմա։ Տիկին Սոնան աչքով արեց։ Եվ գաթա, աղանդերի համար։ Մարինան ծիծաղեց, անկեղծ ծիծաղով, հետեց մորը դեպի խոհանոց։ Գուցե, միայն գուցե, ամեն ինչ լավ կլիներ վերջում։ Հաջորդ շաբաթները էմոցիոնալ ճոճանակ էին։ Ամուսնալուծության գործընթացը ընթացքի մեջ էր, բայց Տիգրանը ոչինչ չէր հեշտացնում։ Նա վարձել էր թանկարժեք փաստաբանների թիմ, փորձում էր շրջել իրավիճակը։
Պնդում էր, որ ապացույցները կեղծ են, որ իրեն դավադրության մեջ են գցել, որ Մարինան չափազանցնում է ամեն ինչ իր փողը ստանալու համար։ Ռազմավարությունը պարզ էր, փորձել իրեն զոհ ներկայացնել։ Բայց դա չէր աշխատում։ Ապացույցները չափազանց ամուր էին։ Հաղորդագրությունները, բանկային փոխանցումները, ռեստորանի տեսանյութերը։ Ամեն ինչ մատնանշում էր նրա մեղքը։ Այնուամենայնիվ յուրաքանչյուր դատական նիստ, յուրաքանչյուր ցուցմունք, յուրաքանչյուր իրավական առճակատում հյուծիչ էր Մարինայի համար։ Նա ստիպված էր կրկին ու կրկին վերապրել նվաստացումը, անծանոթներին բացատրել, թե ինչպես է զգացել, մանրամասնել յուրաքանչյուր ցավալի պահ։ Օրեր կային, երբ նա պարզապես ուզում էր հանձնվել, թողնել Տիգրանին ամեն ինչ, միայն թե խաղաղություն ունենար։ Բայց Դավիթը թույլ չէր տալիս։ Նա անընդհատ հիշեցնում էր նրան, որ հանձնվելը տարբերակ չէ, որ նա արժանի է արդարության, որ երեխան արժանի է ունենալ մայր, որը պայքարում է իր իրավունքների համար։ Մարինան նա սկսեց հոգեթերապիայի գնալ։ Հոգեբանը, մի բարի կին, անունով բժշկուհի Անահիտ, օգնեց Մարինային մարսել տրավման, հասկանալ, որ նա մեղավոր չէ տեղի ունեցածի համար, վերականգնել իր ինքնագնահատականը։ Դրանք ավելի ինտենսիվ երեխան ժամանակներ։ Մամ, գոռաց նա, փորձելով ոտքի կանգնել մահճակալից։ Մամ։ Տիկին Սոնան անմիջապես արթնացավ, վազեց դեպի դստեր սենյակ։ Ինչ եղավ։ Ինչ պատահեց։ Մարինան դժվարությամբ շնչում էր, բռնած փորը։ Երեխան է։ Գալիս է։ Տիկին Սոնան ժամանակ չկորցրեց։ Զանգեց Դավթին, մինչ օգնում էր Մարինային հագնվել, վերցնել պայուսակը, որն արդեն շաբաթներ շարունակ պատրաստ էր։ Դավիթը հասավ 15 րոպեից, խելագարի պես վարելով Երանի գիշերային դատարկ փողոցներով։ Նա օգնեց Մարինային նստել մեքենան, նրանք սլացան դեպի հիվանդանոց։ Հանգիստ, Մարինա։ Խորը շնչիր։ Ամեն ինչ լավ է։ Մարինան փորձեց հետել եղբոր հրահանգներին, բայց գծկումները գնալով ավելի հաճախակի էին դառնում, ավելի ցավոտ։ Նա ամուր բռնեց Դավթի ձեռքը։ Ես վախենում եմ։ Իսկ եթե ինչ-որ բան սխալ գնա։ Դավիթը մի ձեռքով վարում էր, մյուսով բռնած նրա ձեռքը։ Ոչինչ սխալ չի գնա։ Դու ուժեղ ես։ Դու ամենաուժեղ կինն ես, ում ես ճանաչում եմ։ Եվ այս երեխան կծնվի կատարյալ առողջ։ Մարինան ուզում էր հավատալ։ Ուզում էր ունենալ նույն վստահությունը, ինչ Դավիթն ուներ։ Բայց վախն ավելի մեծ էր։ Վախ, որ ինչ-որ բան սխալ կգնա։ Վախ, որ լավ մայր չի լինի։ Վախ, որ երեխան կզգա այն ամբողջ ցավը, որն ինքն էր անցել վերջին ամիսներին։ Բայց հետո, մեկ այլ կծկման մեջ, Մարինան այլ բան զգաց։ Ջերմ, սփոփիչ զգացողություն։ Կարծես երեխան ասում էր, որ ամեն ինչ լավ է։ Որ նրանք միասին կհաղթահարեն դա։ Մարինան փակեց աչքերը, կենտրոնացավ դրա վրա։ Այն ուժի վրա, որը գալիս էր իր ներսից։ Այն կյանքի վրա, որը պատրաստվում էր աշխարհ մտնել։ Նոր սկզբի խոստման վրա։ Երբ հասան հիվանդանոց, Մարինային անմիջապես տարան ծննդաբերության սենյակ։ Տիկին Սոնան, Դավիթը մնացին սպասասրահում, անհանգիստ, աղոթելով, հուսալով, որ ամեն ինչ լավ կանցնի։ Հաջորդ ժամերը Մարինայի կյանքի ամենաերկար ինտենսիվ ժամերն էին։ Ցավն անտանելի էր, բայց նա կառչում էր բուժքրոջ խոսքերից, որը քաջալերում էր նրան յուրաքանչյուր կծկման ժամանակ։ Դու շատ լավ ես անում։ Մի փոքր էլ։ Քո երեխան գրեթե այստեղ է։ Մարինան ճիգ էր գործադրում իր ողջ ուժով, մտածելով այն որդու մասին, որին պատրաստվում էր հանդիպել։ Մտածելով այն ամբողջ սիրո մասին, որը նա ուներ տալու։ Մտածելով, թե ինչպես է պաշտպանելու այդ երեխային այն ամենից, ինչ ինքն էր տառապել։ Եվ հետո, այն բանից հետո, ինչը հավերժություն թվաց, նա լսեց։ Լաց։ Ուժեղ, առողջ, կյանքով լի։ Աղջիկ է, հայտարարեց բժիշկը, բարձրացնելով երեխային, որպեսզի Մարինան կարողանա տեսնել։ Կատարյալ առողջ աղջիկ։ Մարինան արցունքների մեջ խեղդվեց։ Ոչ ցավից, ոչ տխրությունից, այլ մաքուր ուրախությունից։ Աղջիկ։ Նա աղջիկ ունեցավ։ Բուժքույրն արագ մաքրեց երեխային, դրեց նրան Մարինայի գրկում։
Եվ երբ Մարինան նայեց այդ փոքրիկ դեմքին, այդ փակ աչքերին, այդ մանրիկ բերանին, նա այնքան ուժեղ, այնքան հեղեղող սեր զգաց, որ մտածեց, թե սիրտը կպայթի։ Բարս սիրելիս, շշնջաց Մարինան, նրբորեն շոյելով դստեր դեմքը։ Ես քո մայրն եմ։ Եվ ես խոստանում եմ, որ քեզ հավերժ կսիրեմ։ Որ քեզ կպաշտպանեմ ամեն ինչից։ Որ դու երբեք քեզ մենակ կամ անտեսանելի չես զգա։ Որովհետև դու իմ կյանքի ամենակարևոր բանն ես։ Երեխան մի կարճ պահ բացեց աչքերը, կարծես ուղիղ նայում էր մոր հոգուն։ Եվ Մարինան բացարձակ վստահությամբ իմացավ, որ այն ամենը, ինչի միջով անցել էր, արժեր դրան։ Յուրաքանչյուր արցունք, յուրաքանչյուր ցավ, յուրաքանչյուր նվաստացում։ Որովհետև այդ ամենը նրան հասցրել էր այստեղ։ Այդ կատարյալ պահին, իր դստերը գրկած։ Մի քանի րոպե անց բուժքույրը տարավ երեխային անհրաժեշտ հետազոտությունների համար, Մարինային տեղափոխեցին առանձին հիվանդասենյակ։ Նա հոգնած էր, բայց չէր կարողանում դադարել ժպտալուց։ Նա դուստր ուներ։ Գեղեցիկ, առողջ, կատարյալ աղջիկ։ Տիկին Սոնան Դավիթը քիչ անց մտան սենյակ, դեմքերը լուսավորված երջանկությունից։ Ինչպե՞ս է նա։ Ինչպե՞ս ես դու։ Մարինան ժպտաց։ Մենք հիանալի ենք։ Կատարյալ։ Դավիթը մոտեցավ մահճակալին։ Աղջիկ է։ Մարինան գլխով արեց։ Այո։ Գեղեցիկ աղջիկ։ Դավիթը հուզված ժպտաց։ Բարի գալուստ աշխարհ, փոքրիկ։ Տիկին Սոնան չկարողացավ զսպել արցունքները։ Իմ թոռնիկը։ Իմ գեղեցիկ թոռնիկը։ Կարող եմ տեսնել նրան։ Մարինան գլխով արեց, մի քանի րոպե անց բուժքույրը հետ բերեց երեխային, ամբողջությամբ փաթաթված վարդագույն վերմակի մեջ։ Տիկին Սոնան նրան զգուշությամբ վերցրեց գիրկը, կարծես աշխարհի ամենաթանկ բանը բռնած լիներ։ Եվ գուցե այդպես էլ կար։ Նա կատարյալ է, շշնջաց տիկին Սոնան, արցունքներն ազատ հոսելով։ Ճիշտ քո նման, երբ ծնվեցիր, Մարինա։ Դավիթը նույնպես ուզում էր բռնել իր զարմուհուն, երբ Մարինան տեսավ իր եղբորը, այդ ուժեղ վճռական մարդուն, այդ մանրիկ երեխային այդքան զգուշությամբ բռնած, նա զգաց, որ սիրտը լցվում է սիրով։ Շնորհակալ եմ, ասաց նա Դավթին։ Ամեն ինչի համար։ Ինձ փրկելու համար։ Այստեղ լինելու համար։ Դավիթը նայեց նրան, աչքերը նույնպես փայլելով զսպված արցունքներից։ Դու պետք չէ շնորհակալություն հայտնես։ Ընտանիքը դրա համար է։ Ներկա լինելու ամենադժվար ամենաերջանիկ պահերին։ Մի քանի ժամ անց տիկին Սոնան Դավիթը գնացին տուն հանգստանալու, խոստանալով վերադառնալ հաջորդ օրը։ Մարինան մենակ մնաց սենյակում դստեր հետ, որը խաղաղ քնում էր մահճակալի կողքի օրորոցում։ Մարինան չէր կարողանում դադարել նրան նայելուց։ Յուրաքանչյուր փոքր շարժում, յուրաքանչյուր շունչ, յուրաքանչյուր արտահայտություն հիացնող էր։ Ինչպես էր նա ստեղծել այդքան կատարյալ բան։ Ինչպես էր այդ մանրիկ էակը եկել իրենից։ Մարինան մտածեց այն ամենի մասին, ինչ տեղի էր ունեցել վերջին ամիսներին։ Դավաճանությունը։ Նվաստացումը։ Ամուսնալուծությունը։ Իրավական պայքարը։ Պահեր կային, երբ նա կարծում էր, որ չի դիմանա։ Որ ցավը չափազանց մեծ է։ Բայց նա դիմացավ։ Եվ ոչ միայն դիմացավ։ Նա հաղթեց։ Նա վերակառուցվեց։ Եվ հիմա նա ուներ աշխարհի ամենաթանկ բանը։ Իր դստերը։ Հույս, շշնջաց Մարինան, փորձելով անունը։ Հույս Ավետիսյան։ Անունը ճիշտ էր թվում։ Կատարյալ էր թվում։ Որովհետև հենց դա էր, ինչ ներկայացնում էր այդ աղջիկը։ Նոր հույս։ Նոր սկիզբ։ Նոր հնարավորություն ամեն ինչ ճիշտ անելու։ Հաջորդ օրերին Մարինան մնաց հիվանդանոցում, սովորելով խնամել հույսին։ Կերակրել, փոխել տակտիրները, հանգստացնել լացը։ Դա հեշտ չէր։ Պահեր կային, երբ նա իրեն լիովին կորցրած էր զգում, չիմանալով ինչ անել։ Բայց ամեն անգամ, երբ նայում էր դստեր դեմքին, ամբողջ անվստահությունն անհետանում էր։ Նա կարող էր դա անել։ Նա կաներ դա։ Եվ լավ կաներ։ Դավիթն ամեն օր այցելում էր, միշտ նոր բան բերելով։ Հագուստ, տակդիրներ, խաղալիքներ։ Տիկին Սոնան գրեթե ապրում էր հիվանդանոցում, օգնելով Մարինային ամեն ինչում, սովորեցնելով, աջակցելով։
Մարինան հասկացավ, թե որքան բախտավոր է, որ այդ մարդիկ իր կողքին են։ Շատ կանայք մայրությանը դիմակայում էին միայնակ։ Բայց ինքը, ոչ։ Նա ուներ ընտանիք, որը սիրում էր իրեն, աջակցում, պատրաստ էր ամեն ինչ անել իր համար։ Տիգրանը չհայտնվեց։ Չզանգեց։ Ծաղիկներ չուղարկեց։ Ոչինչ։ Սկզբում Մարինան տխրության մի խայթոց զգաց։ Ոչ իր, այլ հույսի համար։ Իր դուստրն արժանի էր հայր ունենալու։ Արժանի էր ունենալու մեկին, ով անպայմանորեն կսիրեր իրեն։ Բայց հետո Մարինան հասկացավ, որ հույսն արդեն ուներ դա։ Ուներ մայր, որը կյանքը կտար իր համար։ Ուներ քեռի, որը միշտ կպաշտպաներ իրեն։ Ուներ տատիկ, որը հավերժ կփայփայեր իրեն։ Նա ուներ ընտանիք։ Եվ դա ավելին էր, քան շատ երեխաներ ունեին։ Երբ վերջապես եկավ տուն գնալու օրը, Մարինան անհանգիստ ոգորված էր։ Տիկին Սոնան ամեն ինչ պատրաստել էր։ Երեխայի սենյակն անթերի էր, օրորոցով, փոխելու սեղանով, մանրիկ հագուստով լի դարակներով։ Մարինան հույսին դրեց մանկական նստատեղի մեջ տարավ տուն։ Երբ մտան սենյակ, Մարինան զգաց, որ արցունքները վերադառնում են։ Ամեն ինչ այնքան կատարյալ էր։ Այնքան սիրով լի։ Նա հույսին դրեց օրորոցի մեջ մնաց այնտեղ, դիտելով նրա քունը։ Բարի գալուստ տուն, սիրելիս։ Սա քո անկյունն է։ Այստեղ դու միշտ ապահով, սիրված, պաշտպանված կլինես։ Տիկին Սոնան հայտնվեց դռան մոտ։ Ամեն ինչ լավ է։ Մարինան գլխով արեց։ Կատարյալ է, մամ։ Շնորհակալ եմ։ Այս ամենի համար։ Տիկին Սոնան ներս մտավ գրկեց դստերը։ Դու սրան շատ ավելին ես արժանի։ Հիմա հանգստացիր։ Ես կհետեմ հույսին։ Մարինան շնորհակալություն հայտնեց գնաց իր սենյակ։ Պառկեց մահճակալին ամիսներ անց առաջին անգամ խորը քնեց, առանց մղձավանջների, առանց անհանգստության։ Պարզապես խաղաղություն։ Հաջորդ շաբաթները հարմարվողական էին։ Մարինան արագ սովորեց հույսի առօրյան։ Արթնանալ գիշերվա կեսին կերակրելու, տակտիրները փոխելու, օրորելու, երբ նա լաց էր լինում։ Դա հոգնեցուցիչ էր, հյուծիչ, բայց նա ամենահաճելի բանն էր, որ Մարինան երբե արել էր։ Հույսի յուրաքանչյուր ժպիտ, նույնիսկ եթե դրանք դեռ ակամա էին, յուրաքանչյուր անգամ, երբ նա բռնում էր Մարինայի մատը, յուրաքանչյուր հետաքրքրասեր հայացք, այս ամենը ստիպում էր Մարինայի սրտին լցվել սիրով։ Նա երբեք չէր պատկերացրել, որ կարող է այդքան շատ սիրել։ Որ կարող է զգալ այդքան ուժեղ, այդքան մաքուր բան։ Դավիթը անընդհատ այցելում էր, միշտ ցանկանալով գրկել իր զարմուհուն։ Նա արդեն լիովին սիրահարված էր նրան։ Մարինան կատակում էր, որ հույսն այժմ երկու հայր ունի, որովհետև Դավիթն այնքան ներկա էր, որքան ցանկացած հայր կարող էր լինել։ Եվ Դավիթը չէր վիճում։ Նա իմ սիրելի զարմուհին է, ասում էր նա։ Մարինան ծիծաղում էր։ Նա քո միակ զարմուհին է։ Մանրուքներ, պատասխանում էր Դավիթը, ժպտալով։ Մի օր, հույսի ծնունդից մոտ 1 ամիս անց, Մարինան անսպասելի զանգ ստացավ։ Տիգրանի փաստաբանից էր։ Տիկին Ավետիսյան, իմ հաճախորդը կցանկանար այցելություն նշանակել, դստերը ճանաչելու համար։ Մարինան մի պահ լուռ մնաց։ Նրա մի մասը ուզում էր մերժել։ Տիգրանն արժանի չէր ճանաչելու հույսին։ Այն ամենից հետո, ինչ արել էր։ Բայց նրա մյուս մասը գիտեր, որ, իրավաբանորեն, նա իրավունք ուներ։ Եվ ավելի կարևոր, հույսն իրավունք ուներ ճանաչելու հորը, նույնիսկ եթե նա սարսափելի մարդ էր։ Մարինան խորը շունչ քաշեց։ Այցելությունները պետք է վերահսկվեն։ Եվ ես պետք է ներկա լինեմ։ Փաստաբանը համաձայնեց, այցելություն նշանակվեց հաջորդ շաբաթվա համար։ Մարինան նյարդայնացած էր։ Չգիտեր, թե ինչպես կլինի նորից տեսնել Տիգրանին։ Չգիտեր, թե ինչպես նա կարձագանքի, տեսնելով հույսին։ Բայց նա գիտեր, որ պետք է ուժեղ լինի։ Իր համար։ Իր դստեր համար։ Դավիթն առաջարկեց ներկա լինել այցելության ընթացքում, Մարինան երախտագիտությամբ ընդունեց։ Եղբոր ներկայությունը մեծ տարբերություն կտար։ Այցելության օրը եկավ։ Մարինան տիկին Սոնայի հյուրասենյակում էր, հույսը խաղաղ քնում էր նրա գրկում, երբ դռան զանգը հնչեց։ Դավիթը գնաց բացելու։ Տիգրանը ներս մտավ, ուղեկցությամբ իր փաստաբանի։ Նա այլ տեսք ուներ։
Ավելի ծեր, ավելի հոգնած։ Աչքերը, որոնք նախկինում փայլում էին վստահությամբ, այժմ խամրած էին թվում։ Մարինան ոտքի կանգնեց, բայց չմոտեցավ։ Տիգրանը նայեց նրան, հետո նրա գրկի երեխային։ Կարող եմ տեսնել նրան, հարցրեց նա, ձայնը տատանվող։ Մարինան գլխով արեց դանդաղ մոտեցավ։ Տիգրանը նայեց հույսին, մի կարճ պահ Մարինան ինչ-որ բան տեսավ նրա դեմքին։ Գուցե զղջում էր։ Գուցե հիացմունք։ Նա չգիտեր։ Նա գեղեցիկ է, ասաց Տիգրանը, ձայնը խեղդված։ Մարինան չպատասխանեց։ Տիգրանը ձեռքերը մեկնեց։ Կարող եմ բռնել նրան։ Մարինան տատանվեց, բայց հետո հույսին տվեց նրան։ Տիգրանը զգուշությամբ բռնեց երեխային, գրեթե կարծես վախենում էր կոտրել նրան։ Նա նայեց նրա դեմքին, փակ աչքերին, մանրիկ ձեռքերին։ Եվ հետո, բոլորի համար անսպասելի, նա սկսեց լաց լինել։ Մարինան դա չէր սպասում։ Չէր սպասում տեսնել Տիգրանին, այն մարդուն, որը միշտ այնքան սառն էր, այնքան զուսպ, լաց լինելիս։ Նա չգիտեր, ինչ մտածել։ Տիգրանը նայեց Մարինային, արցունքներն ազատ հոսելով։ Ներիր ինձ։ Ամեն ինչի համար։ Ես հիմար էի։ Ես ամեն ինչ փչացրի։ Ես կորցրի քեզ։ Կորցրի իմ ընտանիքը։ Եվ ինչի՞ համար։ Հպարտության։ Եսասիրության։ Չիմանալու համար, թե ինչպես գնահատել այն, ինչ ունեի։ Մարինան կոկորդում կոշտուկ զգաց։ Նրա մի մասը ուզում էր գոռալ նրա վրա, ասել, որ ներողությունը ոչինչ չի փոխում։ Բայց նրա մյուս մասը, այն մասը, որը հոգնել էր այդքան զայրույթից, այդքան վրդովմունքից, պարզապես խաղաղություն էր ուզում։ Տիգրան, ասաց նա, ձայնը հանգիստ։ Ես ընդունում եմ քո ներողությունը։ Բայց դա չի փոխում այն, ինչ դու արեցիր։ Չի ջնջում այն ցավը, որը դու պատճառեցիր։ Տիգրանը գլխով արեց, դեռ նայելով հույսին։ Գիտեմ։ Եվ ես իմ կյանքի մնացած մասը կանցկացնեմ, փորձելով ավելի լավը լինել։ Ոչ քեզ համար, որովհետև ես գիտեմ, որ հավերժ կորցրի քեզ։ Այլ նրա համար։ Նա նայեց իր գրկի դստերը։ Նա արժանի է ավելի լավ հոր, քան ես ամուսին էի։ Եվ ես կփորձեմ։ Ես երդվում եմ, որ կփորձեմ։ Մարինան չգիտեր, հավատում է նրան, թե ոչ։ Գուցե դա պարզապես մեկ այլ շահարկում էր։ Գուցե նա մի քանի օրից կփոխեր իր միտքը։ Բայց այդ պահին, տեսնելով նրան, դստերը այդքան զգուշությամբ բռնած, զղջումից լաց լինելիս, նա ուզում էր հավատալ։ Ուզում էր հավատալ, որ մարդիկ կարող են փոխվել։ Որ Տիգրանը կարող է սովորել իր սխալներից։ Ոչ իր, այլ հույսի համար։ Որովհետև իր դուստրն արժանի էր ունենալու ներկա հայր, նույնիսկ եթե անկատար։ Մի քանի րոպե անց Տիգրանը հույսին վերադարձրեց Մարինային։ Շնորհակալ եմ, որ թույլ տվեցիր ճանաչել նրան։ Կարող եմ վերադառնալ։ Հաջորդ շաբաթ։ Մարինան նայեց Դավթին, որը թեթակի գլխով արեց։ Կարող ես։ Բայց կանոնները մնում են։ Վերահսկվող այցելություններ։ Տիգրանը համաձայնեց։ Լավ։ Ինչ ուզես։ Նա հետոց մեկ անգամ նայեց Մարինային։ Ես իսկապես ցավում եմ։ Ամեն ինչի համար։ Մարինան գլխով արեց, բայց այլս ոչինչ չասաց։ Տիգրանը նրա փաստաբանը դուրս եկան, թողնելով Մարինային Դավթին տիկին Սոնային հյուրասենյակում։ Կարծում ես, նա անկեղծ է, հարցրեց Դավիթը։ Մարինան հոգոց հանեց։ Չգիտեմ։ Բայց ուզում եմ նրան հնարավորություն տալ ապացուցելու։ Հույսի համար։ Դավիթը գլխով արեց։ Ես կշարունակեմ հետել նրան։ Եթե նա որևէ բան անի, որը քեզ կամ հույսին վտանգի տակ դնի, ես կվերջացնեմ նրան։ Մարինան ժպտաց։ Գիտեմ։ Եվ ես քեզ շնորհակալ եմ դրա համար։ Ամիսներն անցան։ Հույսը արագ առողջ մեծանում էր։ Յուրաքանչյուր օր նոր բացահայտում, նոր ժպիտ, զարգացման նոր փուլ էր բերում։ Մարինան լիովին հիացած էր։ Մայր լինելը դժվար էր, բայց նա իր կյանքի ամենահաճելի փորձառությունն էր։ Տիգրանը շարունակեց այցելությունները։ Սկզբում Մարինան դեռ կասկածներ ուներ, բայց աստիճանաբար նա տեսավ, որ նա իսկապես փորձում է։ Նա ճիշտ ժամանակին էր գալիս, միշտ նվերներ էր բերում, ժամերով խաղում։
Էր հույսի հետ, խոսում նրա հետ, նույնիսկ եթե նա դեռ չափազանց փոքր էր հասկանալու համար։ Մարինան հասկացավ, որ գուցե այդ ամբողջ փորձառությունը փոխել էր նա Տիգրանին։ Գուցե նա վերջապես հասկացել էր, թե ինչն է իրականում կարևոր կյանքում։ Կամ գուցե ոչ։ Գուցե նա դեռ նույն եսասեր մարդն էր։ Բայց գոնե նա փորձում էր լավ հայր լինել։ Եվ Մարինան որոշեց, որ դա բավարար է։ Առայժմ Մարինան նա սկսեց վերակառուցել իր սեփական կյանքը։ Նա լավ գումար էր ստացել ունեցվածքի բաժանումից փոխհատուցումից, որոշեց ներդրում կատարել մի բանում, որը միշտ ցանկացել էր անել։ Բացել փոքրիկ արվեստի պատկերասրահ։ Մարինան միշտ սիրել էր արվեստը, միշտ լավ ճաշակ ուներ, հիմա, վերջապես, հնարավորություն ուներ այդ գիրքը վերածելու կոնկրետ բանի։ Նա վարձեց փոքր, բայց հմայիչ տարածք Սարյան փողոցում, վարձեց փոքր թիմ սկսեց աշխատել։ Դժվար էր համատեղել մայրությունը աշխատանքի հետ, բայց տիկին Սոնան միշտ պատրաստ էր օգնել, խնամելով հույսին, մինչ Մարինան պատկերասրահում էր։ Պատկերասրահը հաջողություն ունեցավ հենց սկզբից։ Մարինան արվեստի նկատմամբ յուրահատուկ հայացք ուներ, կարողանում էր բացահայտել նոր տաղանդներ, շուտով նրա պատկերասրահը դարձավ Երանի արվեստասերների համար հղման կետ։ Մարինան երջանիկ էր։ Իրականացված։ Նա վերջապես ապրում էր այն կյանքով, որը միշտ ցանկացել էր, իր սեփական պայմաններով։ Հույսի ծնունդից 1 տարի անց Մարինան որոշեց կազմակերպել փոքրիկ ծննդյան խնջույք։ Ոչ մի մեծ բան, պարզապես ընտանիք մի քանի մտերիմ ընկերներ։ Տիկին Սոնայի տունը զարդարված էր վարդագույն ոսկեգույն փուչիկներով, ամրոցի տեսքով գեղեցիկ տորտ կար, հույսը սպիտակ ժապավեններով լի զգեստով փայլում էր։ Նա արդեն սկսում էր քայլել, բռնվելով կահույքից, դողացող քայլեր անելով։ Մարինան հետում էր ամեն ինչին լի սրտով։ Իր դուստրն այնքան արագ էր մեծանում։ Թվում էր, թե 3 էր, որ նա ծնվել էր։ Եվ հիմա արդեն 1 տարեկան էր դառնում։ Դավիթը եկավ նվերներով բեռնված, ինչպես միշտ։ Մարինան ծիծաղեց. Դավիթ, դու նրան կփչացնես։ Դավիթը ժպտաց. Դա քեռու աշխատանքն է։ Փչացնել վերադարձնել մորը, հետանքների հետ գործ ունենալու համար։ Մարինան գլուխը թափահարեց, բայց ժպտում էր։ Տիգրանը նույնպես հրավիրված էր, եկավ ճիշտ ժամանակին, բերելով հսկայական նվեր։ Մարինան նրան քաղաքավարի ողջունեց, Տիգրանն ամբողջ խնջույքն անցկացրեց հույսի հետ խաղալով, լուսանկարվելով, յուրաքանչյուր պահը նկարահանելով։ Մարինան հեռվից հետում էր հասկանում, որ չնայած ամեն ինչին, Տիգրանն իսկապես սիրում էր իր դստերը։ Գուցե նա երբեք չէր սիրել Մարինային։ Գուցե նրանց միջ ամեն ինչ սուտ էր եղել։ Բայց այն սերը, որը նա զգում էր հույսի նկատմամբ, իրական էր։ Եվ դա, որոշեց Մարինան, այն էր, ինչ կարևոր էր։ Երբ բոլորը գնացին, տունը վերջապես հանգստացավ, Մարինան հույսին գրկեց տարավ սենյակ։ Նա դստերը պառկեցրեց օրորոցի մեջ մնաց այնտեղ, դիտելով նրա քունը։ Գիտես, սիրելիս, շշնջաց նա, 1 տարի առաջ ես կարծում էի, որ իմ կյանքն ավարտված է։ Կարծում էի, որ այլս երբեք երջանիկ չեմ լինի։ Բայց հետո դու եկար։ Եվ փոխեցիր ամեն ինչ։ Դու ինձ պատճառ տվեցիր շարունակելու։ Պայքարելու։ Ուժեղ լինելու։ Եվ ես խոստանում եմ, որ կշարունակեմ ուժեղ լինել։ Քեզ համար։ Միշտ քեզ համար։ Հույսը քնի մեջ հոգոց հանեց, Մարինան ժպտաց։ Նա համբուրեց դստեր ճակատը դուրս եկավ սենյակից, դուռը կիսաբաց թողնելով։ Հյուրասենյակում տիկին Սոնան Դավիթը հավաքում էին խնջույքի իրերը։ Դուք պետք չէ դա անեք, ասաց Մարինան։ Ես վաղը կմաքրեմ։ Տիկին Սոնան գլուխը թափահարեց։ Գրեթե ամեն ինչ պատրաստ է։ Գնա քնիր։ Դու պետք է հոգնած լինես։ Մարինան շնորհակալություն հայտնեց գնաց իր սենյակ։ Նա պառկեց մահճակալին վերցրեց հեռախոսը։ Մի քանի հաղորդագրություն ուներ ընկերներից, շնորհավորելով հույսի ծննդյան տարեդարձի կապակցությամբ, ասելով, թե որքան հիանալի մայր է նա։ Մարինան կարդաց բոլորը ժպիտով։ Հետո նա բացեց լուսանկարների պատկերասրահը, սկսեց թերթել նկարները։ Նորածին հույսի լուսանկարները, այնքան փոքր, այնքան փխրուն։ Առաջին ժպիտների, առաջին լոգանքների, սողալու առաջին փորձերի լուսանկարները։ Յուրաքանչյուր լուսանկար թանկարժեք հիշողություն էր։ Բայց կային նա այլ լուսանկարներ։ Հին լուսանկարներ։ Երբ նա դեռ ամուսնացած էր Տիգրանի հետ։
Մարինան նայեց այդ նկարներին տարօրինակ հեռավորություն զգաց։ Կարծես լուսանկարների այդ կինը մեկ ուրիշը լիներ։ Մեկը, ում նա ճանաչել էր վաղուց, բայց որն այլս ինքը չէր։ Որովհետ այդպես էլ կար։ Այդ Մարինան անվստահ էր, հնազանդ, անտեսանելի։ Բայց հիմիկվա Մարինան այլ էր։ Ուժեղ էր, անկախ, տեսանելի։ Նա վերածնվել էր նվաստացման մոխիրներից։ Եվ հիմա նա փյունիկ էր։ Մարինան ջնջեց հին լուսանկարները։ Այլս դրանց կարիքը չուներ։ Այլս այդ անցյալը գրելու կարիք չուներ։ Ժամանակն էր լիովին առաջ շարժվելու։ Ժամանակն էր լիարժեք ապրելու ներկան կառուցելու այն ապագան, որին ինքն ու հույսն արժանի էին։ Հաջորդ ամիսներին Մարինան շարունակեց ընդլայնել իր պատկերասրահը։ Նա կազմակերպեց ցուցահանդեսներ, ներկայացրեց նոր նկարիչների, ստեղծեց մշակութային միջոցառումներ, որոնք արագորեն ավանդույթ դարձան Երանում։ Նրա հեղինակությունը աճում էր, դրա հետ՝ նրա վստահությունը։ Մարինան բացահայտել էր, որ լավ է անում այն, ինչ անում է։ Որ տաղանդ, տեսլական, վճռականություն ունի։ Եվ դա նրան լիարժեք էր զգալ տալիս այնպես, ինչպես Տիգրանի հետ ամուսնությունը երբեք չէր արել։ Հույսը շարունակում էր մեծանալ, ամեն օր ավելի խելացի, ավելի հետաքրքրասեր, ավելի կյանքով լի։ Մարինան երբեմն նրան տանում էր պատկերասրահ, հույսը սիրում էր այնտեղ լինել, նայելով նկարների վառ գույներին, դիպչելով քանդակներին, փոքրուց արվեստ ներծծելով։ Մարինան գիտեր, որ ոչ միայն դուստր է մեծացնում, այլ հոգով, զգայունությամբ, աշխարհի գիտակցությամբ մարդ։ Եվ դա նրան հպարտությամբ էր լցնում։ Մի օր Մարինան պատկերասրահում էր, երբ զանգ ստացավ։ Մի կարևոր թանգարանի համադրողից էր։ Նա լսել էր նրա աշխատանքի մասին, ուզում էր հրավիրել նրան կազմակերպելու հատուկ ցուցահանդես։ Մարինան հուզված ընդունեց։ Դա այն ճանաչումն էր, որը նա միշտ ցանկացել էր։ Ապացույցը, որ նա հասել էր իր ուզածին։ Որ նա վերակառուցել էր իր կյանքը ոչ միայն գոյատելու, այլ բարգավաճելու համար։ Այդ երեկո Մարինան տանն էր, հույսն արդեն քնած, երբ Դավիթը հայտնվեց։ Նա մի շիշ փրփրուն գինի էր բերել։ Ինչ ենք տոնում, հետաքրքրությամբ հարցրեց Մարինան։ Դավիթը ժպտաց։ Քեզ։ Քո ուժը։ Քո քաջությունը։ Այն ամենը, ինչին հասել ես։ Մարինան հուզվեց։ Դավիթը բացեց շիշը, երկու գավաթ լցրեց։ Նա բարձրացրեց իրենը։ Կենացդ։ Քո կենացը, Մարինա։ Այն կնոջ, որն անցավ դժոխքի միջով, դուրս եկավ ավելի ուժեղ։ Այն հիանալի մոր, որին հույսը բախտ ունի ունենալու։ Այն հաջողակ գործարարի, որը Երանն ավելի գեղեցիկ է դարձնում։ Եվ ամենակարևորը, այն հրաշալի մարդու, որը դու միշտ եղել ես, բայց որը վերջապես կարող է փայլել։ Մարինան զգաց արցունքներն աչքերում, երբ կենաց խմեց եղբոր հետ։ Շնորհակալ եմ։ Ամեն ինչի համար։ Որ երբեք չհանձնվեցիր ինձնից։ Որ փրկեցիր ինձ այդ գիշեր։ Որ միշտ այստեղ ես։ Դավիթը գլուխը թափահարեց։ Ես քեզ չեմ փրկել։ Դու քեզ փրկեցիր։ Ես պարզապես քեզ գործիքներ տվեցի։ Մնացածը դու ես արել։ Մարինան խմեց գինին, վայելելով պահը։ Վայելելով հաղթանակը։ Ոչ միայն Տիգրանի նկատմամբ հաղթանակը, այլ իր սեփական վախերի, իր սեփական անվստահությունների, իր սեփական սահմանափակումների նկատմամբ հաղթանակը։ Նա գերազանցել էր իրեն։ Եվ դա ամենամեծ ձեռքբերումն էր։ Մի քանի օր անց Մարինան պատկերասրահում նոր ցուցահանդեսն էր պատրաստում, երբ տեսավ, որ ինչ-որ մեկը ներս մտավ։ 40-ից մի կին էր, էլեգանտ հագնված, բայց տխուր հայացքով։ Կինը քայլում էր նկարների միջով, յուրաքանչյուրը ուշադրությամբ դիտելով։ Մարինան մոտեցավ։ Կարող եմ օգնել։ Կինը շրջվեց, Մարինան նկատեց, որ նա լաց է լինում։ Ներեցեք, ասաց կինը, սրբելով արցունքները։ Պարզապես այս նկարներն այնքան գեղեցիկ են, այնքան կյանքով լի։ Իսկ ես վերջերս ինձ այնքան դատարկ եմ զգում։ Մարինան ակնթարթային կապ զգաց այդ կնոջ հետ։ Նա ճանաչում էր այդ ցավը։ Ինքն էլ էր այնտեղ եղել։ Ուզում եք խոսել, նրբորեն հարցրեց Մարինան։ Կինը տատանվեց, բայց հետո գլխով արեց։ Նրանք նստեցին պատկերասրահի հետի նստարանին, կինը սկսեց պատմել իր պատմությունը։ Այն այնքան նման էր Մարինայինին։ Դավաճանող ամուսին։
Նվաստացումներ։ Ստեր։ Շահարկումներ։ Կինը անդունդի եզրին էր, չիմանալով ինչպես դուրս գալ։ Մարինան լուր լսում էր, բռնած կնոջ ձեռքը, ցփոփանք առաջարկելով միայն իր ներկայությամբ։ Երբ կինն ավարտեց, Մարինան խոսեց. Ես հասկանում եմ։ Ես էլ եմ դրա միջով անցել։ Եվ ես գիտեմ, որ հիմա անհնար է թվում, բայց դու կհաղթահարես։ Դու նորից երջանիկ կլինես։ Դու պարզապես պետք է հավատաս ինքդ քեզ։ Կինը նայեց Մարինային հույսով լի աչքերով։ Ինչպես կարողացաք։ Ինչպես դուրս եկաք դրանից։ Մարինան ժպտաց։ Օրեցօր։ Շրջապատված մարդկանցով, որոնք ինձ սիրում էին։ Եվ բացահայտելով, որ ես շատ ավելի ուժեղ էի, քան պատկերացնում էի։ Դու նույնպես այդպիսին ես։ Պարզապես պետք է բացահայտես։ Կինը շնորհակալություն հայտնեց, գրկեց Մարինային դուրս եկավ պատկերասրահից ժպիտով։ Մարինան մնաց այնտեղ, մտածելով. Գուցե սա էր իր առաքելությունն այժմ։ Ոչ միայն արվեստ ստեղծել, այլ ոգեշնչել այլ կանանց։ Ցույց տալ, որ հնարավոր է նորից սկսել։ Որ հնարավոր է նորից երջանիկ լինել։ Որ ոչ ոք քեզ ոչնչացնելու ուժ չունի, եթե դու թույլ չտաս։ Այդ երեկո Մարինան տանն էր, հույսի հետ խաղում էր հյուրասենյակի հատակին։ Աղջիկը ծիծաղում էր, փորձելով գունավոր խորանարդիկներ դասավորել, Մարինան նրա հետ ծիծաղում էր։ Տիկին Սոնան հեռվից հետում էր, սիրտը լի երախտագիտությամբ։ Իր դուստրը գտել էր երջանկությունը։ Իր թոռնիկը մեծանում էր սիրով շրջապատված։ Եվ ինքը, տիկին Սոնան, այդ ամենին ականատես լինելու արտոնությունն ուներ։ Կյանքը լավն էր։ Ոչ կատարյալ, բայց լավ։ Մարինան հույսին գրկեց պտտեց օդում, աղջկանից ծիծաղի պոռթկումներ կորզելով։ Սիրում եմ քեզ, սիրելիս։ Աշխարհում ամեն ինչից շատ եմ սիրում։ Հույսը մոր դեմքը բռնեց իր փոքրիկ ձեռքերով թաց համբույր տվեց։ Մարինան հալվեց։ Հենց այսպիսի պահերին էր նա հասկանում, թե որքան հեռու է հասել։ Որքան է աճել։ Որքան է հաղթահարել։ Եվ որքան դեռ կարող է նվաճել։ Երկինքն էր սահմանը։ Եվ Մարինան պատրաստ էր թռչելու։ Ավելի ուշ, երբ հույսը քնեց, Մարինան դուրս եկավ տան պատշգամբ։ Գիշերը պարզ էր, աստղերը փայլում էին Երանի երկնքում, ինչը հազվադեպ էր միշտ աղտոտվածությամբ ծածկված քաղաքում։ Մարինան վեր նայեց, խորը շունչ քաշեց ժպտաց։ Շնորհակալ եմ, շշնջաց նա տիեզերքին։ Ամեն ինչի համար։ Փորձությունների համար, որոնք ինձ ուժեղ դարձրին։ Օրհնությունների համար, որոնք ինձ երախտապարտ դարձրին։ Եվ հույսի համար, որն ինձ պատճառ տվեց շարունակելու։ Մարինան մնաց այնտեղ մի քանի րոպե, պարզապես վայելելով պահի խաղաղությունը։ Հետո վերադարձավ ներս, ստուգեց, թե արդյոք հույսը լավ է, համբուրեց դստեր ճակատը գնաց իր սենյակ։ Վաղը նոր օր էր լինելու։ Նոր մարտահրավերներով, նոր նվաճումներով, նոր արկածներով։ Եվ Մարինան պատրաստ էր։ Ավելի քան պատրաստ։ Որովհետև նա այլս այն կինը չէր, որը 1 տարի առաջ մտել էր այդ ռեստորանը։ Նա նոր մեկն էր։ Ավելի լավ մեկը։ Լիարժեք մեկը։ Եվ ոչինչ ու ոչ ոք չէր կարող դա նրանից խլել։ Մարինան պառկեց, փակեց աչքերը քնեց ժպիտով։ Խաղաղության ժպիտով։ Իրականացման։ Հույսի։ Որովհետև, ի վերջո, ամեն փոթորկից հետո միշտ խաղաղություն է գալիս։ Եվ Մարինան վերջապես գտել էր իրենը։